Նիստից սկսվելուն մնում է 5 րոպե։ Պատգամավորներին հրավիրում ենք դահլիճ։ Հարգելի պատգամավորներ,
խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ եւս մի անգամ հիշում եք վստահաբար որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի 4-րդ շաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին կան այլ կանոնակարգեր ու կանոնակարգումներ այս հարցում վստահաբար հիշում եք բոլորը ուզում եմ տեղեկացնել որ Բացակայեն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Տիկին Զարուհի Բաթոյանը եւ արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը այժմ հերթագրում հարցերի համար հերթագրում Սկսենք Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, որոն վարչապետ բազմից ենք խոսել այն մասին, որ կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական անկումը մեղմելու եւ տնտեսական աճի պոտենցիալը ավելացնելու նպատակով մեզ օդի եւ ջրի պես անհրաժեշտ են իրական հատվածում ուղակի ներդրումներ, ինչպես նաև կապիտալ ծախսեր։ Ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակում ակնկալել ուղակի ներդրումներ չափազանց դժվար է, հետևաբար ստացվում է, որ մեր հիմնական հույսը մնում են կապիտալ ծախսերը, որի մասին շատ-շատ ենք խոսել։ Եվ դա խիստ անհրաժեշտ է նաև արտագնա աշխատանքի չմեկնած անձանց զբաղվածության ապահովման հարցը լուծելու և նաև սոցիալական խնդիրներ լուծելու համար։ Պարոն Վարչապետ, այս տարվա համար նախատեսված են զգալի միջոցներ կապիտալ ծախսերի համար, սակայն անցած տարիներին թերակատարման փորձը այս պահին կապիտալ ծախսերի իրականացման հապաղումը, գնման գործընթացների հետաձգումը, ուշացումը ավելի շուտ, սրանք հուսադրող չեն եւ լավատեսություն չեն ներշնչում այս տարվա ընթացքում դրանք ամբողջ ծավալով իրականացնելու հետ կապված։ Հետևաբար ակնհայտ է, որ մեր կապիտալ ծախսերի կատարման կարողությունների հետ կապված լուրջ խնդիր ունենք, շինարական կազմակերպությունների կարողությունների հետ կապված լուրջ խնդիրներ ունենք։ Հետևաբար հարցս հետևյալն է. ինչպես ենք պատրաստվում ապահովել այս տարի կապիտալ ծախսերի իրականացում ամբողջ ծավալով, ինչ ենք արել մինչև այս պահը, այդ կարողությունները ավելացնելու ուղղությամբ եւ բավարար չափով ապահովելու, որպեսզի դա իրականացնենք, եւ արդյոք այս պահին կապիտալ ծախսերը այս տարի չիրականացնել, արդյոք դուք կդիտարկեք որպես կառավարության ամենամեծ ձախողումներից մեկը հակաճգնաժամային միջոցառումների համատեքստում, որովհետեւ այս պահին դրանց չկատարումը դրանց տնտեսական գինը չափազանց բարձր է։ Արդեն կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հարգելի գործընկերներ, ես բազմից սառիթ ունեցել եմ այս տարի այս ամբյոնից խոսել կապիտալ շինարարության ուղված աշխատանքներին եւ հաշվի առնելով մեր գործընկերոջ մտահոգությունը, ես կուզեմ դրա մի հատվածի մասին գոնե այս պահին լույս սփռել։ Մեր կողմից իրականացվող կապիտալ շինարարության մի զգալի հատված
պետական միջոցներով իրականացվող շինարարության հատվածը հիմնականում բաժին է ընկնում ճանապարհաշինությանը։ Այս փուլում 90%-ով ավարտված են բոլոր մրցույթները, ունենք բոլոր ուղություններով հաղթողներ, մասնակիցները կան, և խոսել մայիս ամսին ծախողման մասին և այնպիսի հարց հնչեցնել, որ արդյոք դուք կհամարեք դա ծախողում, ոչ, մենք չենք պատրաստում ծախողել, ավելին, ես ուզում եմ նշել, որ կապիտալ շինարարությունը ամեն գնով, ամեն կերպ մեր կողմից շարունակելու է ամեն ինչ արվել, քաջալերել, որ իրականացվի հավուր պատշաճին և ժամկետներում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Արկադի Խաչատրյանի բարձրը։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, իմ հարցը առավելապես վերաբերում էր ձեռնարկվելիք միջոցառումներին, որպիսի ապահովվի 20 թվականի ընթացքում ամբողջ ծավալով կապիտալ ծախսերի իրականացմանը։ Առավելապես ես կարծում եմ, որ արտակարգ դրության պայմաններում տենդերները պետք է իրականացվեն չափազանց արագ, մրցակցային բանակցությունների միջոցով։ Փոքր շինարարության օբյեկտները կարծում եմ, որ անհրաժեշտ է հանձնել փոքր կազմակերպություններին, մեղմացնել պահանջները, անել բանկային երաշխիքները, առավելությունը տալ արտագնա աշխատանքի չմեկնած անձանց աշխատանքը օգտագործող փոքր կազմակերպություններին, տվյալ համայնքում իրականացվող փոքր օբյեկտների շինարարության կապիտալ վերանորոգման համար։ Ես կարծում եմ, որ սա անհրաժեշտ է անել արտակարգ դրության պայմաններում, որովհետև իհարկե հարց է առաջանում, արդյոք կլինեն ռիսկեր անարդյունավետ ծախսերի, ավելի բարձր գնի կամ անորակ աշխատանքի։ Միանշանակ այդ ռիսկերը գործ ունենալու ենք, սակայն ես կարծում եմ, որ դրա տնտեսական գինը և տնտեսական հետևանքը այնքան մեծ չի կարող լինել, քան կապիտալ ծախսերի չիրականացումը, որոնք նորից եմ ուզում կրկնվել 20 թվականի այս պահի համար օդի և ջրի պես են հարկավոր մեր տնտեսության համար։ Պարոն Խաչատրյան, իրականում ամենօրյա ռեժիմով ենք դրանով զբաղված, և եթե հետևել եք այսօրվա կառավարության նիստին, գոնե երկու կարևոր որոշում է ընդունվել, որը փոքրացնում է այն ռիսկերը, որ կապիտալ շինարարությունը Հայաստանում կարող է ինչ-որ չափով ձախողվել կամ ընթացքը դանդաղել։ Այդ երկու որոշումներն էլ մեծ նշանակություն են ունենալու, խոսքը վերաբերում է տեղեկատվությանը, և խոսքը վերաբերում է Յակեին դաշտում չէ, բայց վարչական դատարանի ընդունած որոշումներին և տարբեր շինարարությունների կանգ առնելուն, տարբեր հաշվարկներով, խոսքը վերաբերում է $500 միլիոն շինարարության կանգ առնելուն, և հիմա արդեն դրա օրենք դառնալուց հետո դրա թթվածինը կբացվի։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը Կարեն Սիմոնյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, մի քանի օր առաջ կառավարության շենքի դիմաց ցույց են անում սպասարկման ոլորտի մասնագետները, բարձրացնելով հետևյալ խնդիրը. նրանց մի մասը չունի գրանցվում որպես այդպիսին, ոչ թե այն պատճառով, որ երբեմն ստիպված են եղել տարբեր կազմակերպությունների և տարբեր ռեստորանների սպասարկել և որևից է ֆիքսված տեղ աշխատանքի չեն ունեցել։ Երկրորդ խնդիրը, որ բարձրաձայնում են քաղաքացիները, այն է, որ եկամտի հիմնական աղբյուրը իրենց համար չէր համարվում ֆիքսված աշխատավարձը, այլ համարվում էր այսպես կոչված թեյավճարները։ Եվ այսպիսի իրավիճակ է ստեղծելու բազմաթիվ մարդիկ, մոտավորապես, եթե բոլորտի մասնագետների հետ խոսում ենք կամ ներգրաված մարդկանց հետ խոսում ենք, մոտավորապես 10-12 հազար քաղաքացիների մասին է խոսքը գնում, դուրս են մնացել որևիցե սոցիալական աջակցություն ստանալու իրավիճակից։ Իհարկե կան մարդիկ, ովքեր նրանց մեջ ստացել են աջակցություն, սակայն աջակցության գումարը կազմել է 29,800 դրամ 3 ամսվա համար, եթե դա բաժանենք 3 ամսվա, կստացվի մոտավորապես 9,000 դրամ մարդկանց համար։ Կառավարությունը արդյոք նախատեսում է այս մարդկանց ներգրավել ծրագրից որևիցե մեկում կամ դոր ծրագիր բացել, որպեսզի հնարավորություն տա այս իրավիճակում հայտնված մեր քաղաքացիներին որոշակի ֆինանսական աջակցություն տալ, որովհետև մարդկանց, ինչպես քաղաքացիներն են նշում, սովորական կենսական պայմաններ բավարարելու մասին է խոսքը գնում, այսինքն հացի փող, եթե ընդհանրացնենք, այդ մարդկանց այդպես են ասում, որ ընդհանուր հացի փողի մասին է խոսքը գնում, պետությունը որևիցե ձևով աջակցի։ Շնորհակալություն։ Արդյոք պատասխանի փող վարչապետ Մհեր Գրիգորյանը։
Բարի ձեզ, սարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցի համար, այո, իրոք բարդ խնդիր եք բարձրացնում, բայց միևնույն ժամանակ պետք է նաև հասկանանք այդ խնդիրը որտեղից է գալիս, այսինքն այո, չձևակերպված աշխատանքը պրոբլեմ է այն դեպքերում, երբ որ մենք ուզում ենք անձին նույնականացնենք և սոցիալական օժանդակություն իրականացնենք, այնուամենայնիվ բազմացնիվ սոցիալական մի բնույթի միջոցառումներ իրականացվեցին անկախ անձին նույնականացման հանգամանքից, այսինքն աշխատանք ունենալ չունենալու, մասնավորապես 9-րդ միջոցառումը և թվով 3 կոմունալ վճարների հատուցման միջոցառումները, այսինքն հետ իմաստով ասել, որ մենք չենք անդրադարձել են անձանց, որոնք աշխատանք չունեն կամ աշխատանքը ձևակերպված չի անձանց, այդպես չէ, որովհետև գիտեք, որ մեծ խմբի անդրադարձել ենք։ Ինչ վերաբերվում է ձեր նշված շահառուների խմբին, պոտենցիալ, այո, մտածում ենք ոնց կարելի անել, որպեսզի նաև այդ խումբը ծածկվի կամ առանցին միջոցառմամբ կամ եղած միջոցառումների լրացմամբ, բայց ես պահին ավելի կոնկրետ լուծում կդժվարանամ ասել, որովհետև իրոք շատ բարդ խնդիր է, որովհետև մարդիկ, երբ որ այդ վաստակը ստացել են կամ ծառայությունը մատուցել են, ուղղակի չեն ձևակերպվել։ Ձեր ասած անձանց շարքում կային մարդիկ, ի դեպ, որոնք ստացել էին աջակցություն։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, նաև հարցը ուրիշ տեսակետից մոտենանք, ռեստորանային բիզնեսը ամենաշատ տուժածներից մեկն է, եթե այսօր մենք թույլատրում ենք սրճարաններին որոշակի աշխատանք, ռեստորանները լի վարքելված են, որովհետև իրենք հիմնականում խնջույքների, տոնակատարությունների, այլ արարողությունների համար էին աշխատում, այսինքն հարսանիքներ, ծննդյան տոնակատարություն և այլ և այլ, այս պարագայում բոլոր արգելված է ու արգելված է լինելու մինչև արտակարգ դրության ավարտը, այս պարագայում այս ոլորտին ինչպես կարող ենք աջակցել կամ որտեղ նաև պահանջում են իրենք մասնակիորեն բացել հնարավորություն տալ, ինչի ես ձեզ հետ համակարծիք եմ, որ խնդիր կառաջացնի, ինչ տարբերակ մտածենք այս մարդկանց աջակցելու համար։ Հասկանում եմ, ճիշտ է, մենք էլ ենք մտածում, բնականաբար, բացելը իհարկե խնդրի լուծում չի, այսինքն հետ նահանջել կանոնից, որը կանխարգելում է վարակը, որպեսզի լուծվի տնտեսական հարց, երևի թե չեն կանի և չեն կարող և ճիշտ չի լինի, բայց խումբը նույնականացնել, առանձնացնել, նման խումբ գոյություն ունի նաև տուրիզմի մի քանի բաղադրիչներով, այդ հարցի շուրջ մտածում ենք, ես կարծում եմ լուծումներ կգտնենք, նույնականացման ձև կգտնենք և ինչ-որ օժանդակության ծրագիր կլինի, բայց ես պահին ավելի կոնկրետ չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Վահեն Ֆիլջան։ Պարոն վարչապետ, կառավարության ներկայացուցիչներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, տևական ժամանակ է դիմումներ և նամակներ եմ ստանում տուրիզմի ոլորտի ներկայացուցիչներից, երբ այդ քանակը բավականին մեծ թվի հասավ, նախաձեռնեցի աշխատանքային քննարկում և աշխատանքային քննարկմանը հայտ են ներկայացրել 250-ից ավել կազմակերպության ներկայացուցիչներ, որոնք ամենատարբեր խնդիրներն են ներկայացրել և արձանագրել։ Աշխատանքային քննարկումը մենք կազմակերպեցինք համավարակի պայմաններում ավելի սուղ, նաև հաշվի առնելով պարետատան և անվտանգության բոլոր միջոցառումները մոտ 150 հոգով ազգային ժողովում և 3 հիմնական առանցքային ոլորտների մասով տուրիզմին առնչվող ներգնա տուրիզմի, արտագնա տուրիզմի, ներքին տուրիզմի հետ կապված մի շարք հարցեր կարողացանք քննարկել։ Հարգելի գործընկերներ, ակնհայտ է, որ այս ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության մի շարք ճյուղեր անկում են ապրում և տուրիզմի ոլորտի ներկայացուցիչների համար շատ դժվար ժամանակներ են, մի շարք խնդիրներ են առաջացել, մասնավորապես նրանց մեջ բազմաթիվ կազմակերպության ներկայացուցիչներ կան, որոնք վարկեր են վերցրել, տարբեր պայմանագրեր ունեն տարբեր կազմակերպության ներկայացուցիչների հետ, խոշոր մի շարք ընկերություններ կան, որոնք վաճառել են շուրջ 1600 ավիատոմսեր, ընդհանուր թվով 400 միլիոն դրամի չափով, որպես կանխավճար են ստացել, և տուրիզմի ոլորտի փոխկապակցված մի շարք ընկերություններ, անհատներ, զբոսավարներ հայտնվել են դժվարին վիճակում և կազմության մեջ։ Ամենալրջագույն խնդիրը ըստ էության կայանում է նրանում, որ նրանցից զգալի հատվածը պատկան մարմնի ներկայացուցիչների հետ չի կարողացել կապ հաստատել
եւ հետաքրում է եւ ինձ եւ այդ ոլորտի բոլոր ներկայացուցիչներին բնականաբար Տուրիզմի ոլորտի մասով մեր կառավարությունը ինչպիսի քաղաքականություն է վարում եւ ստեղծված իրավիճակին ինչպիսի քայլեր են ձեռնարկվելու որպեսի մեղմի վիճակը եւ հարթվի Արցունք պատասխանի Տիգրան Խաչատրյան էկոնոմիկայի նախարար Շնորհակալություն հարցի համար պարոն Անֆիաջյան Իրականում մենք այդ ձեր նշած քննարկմանը նախորդ ժամանակահատվածում նույնպես եւ դրան հաջորդ օրերին հանդիպում քննարկումներ ունեցել ենք նաեւ այն կազմակերպությունների ներկայացուցիչների հետ որոնք արդարացիորեն շարունակում են բարձրաձայնել իրենց ոլորտներում դեռևս չկարգավորված հարցերը բայց մի քանի թիվ եմ ուզում հնչեցնել որոնք ցույց կտան որ բավականաչափ բավական ծավալով եւ վերականգնորեն լուծում են ստացել նաեւ այդ կազմակերպությունների խնդիրները։ Ունեցել ենք երկու հիմնական միջոցառումներ, որոնցից առաջինը, գիտեք, բանկային համակարգի միջոցով ֆինանսական միջոցների հրատապ անհրաժեշտություն ունեցող կազմակերպությունների վարկավորման միջոցով, եւ միջոցառում 3-ը, երբ մենք արագ լինելու համար հատկացրեցինք դրամական միջոցներ, որպիսի թույլատրելի ոլորտներում, իսկ զբոսաշրջությանը վերաբերող բոլոր երեք հիմնական ոլորտներն են, հանրային սնունդներ, հյուրանոցային կամ հյուրատնային ծառայությունները եւ նաեւ զբոսավարների ծառայությունները դասվում են այդ թույլատրելի ոլորտներին եւ կարող են լինել շահառու։ Դրանց համար այդ բոլոր կազմակերպությունների եւ անհատ ձեռնարկատերերի համար ապահովեցինք պարզեցված եղանակով առանց ֆինանսական համակարգի միջնորդության վարկավորման մեխանիզմներ հիմքում դնելով միայն երկու էական պահանջ, որ նրանք պետք է ունենային բարվոք հարկային պատմություն եւ ֆինանսական հատվածի նկատմամբ ունենային կատարված պարտավորություններ։ Երկու թիվ միայն հիմա կհնչեցնեմ։ Երրորդ միջոցառման շրջանակներում այսօրվա դրությամբ մոտավորապես 800 շահառու կազմակերպություններ կան, որոնցից 1/3-ը 270 կազմակերպություններ ծառայություններ են մատուցում ձեր կողմից հիշատակված ոլորտներում եւ նրանք այդ 1.5-2 ամսվա ընթացքում արդեն ստացել են 1/3 չափով 8 միլիարդ դրամի 1/3 չափով մոտավորապես դա 2.7 միլիարդ դրամի կարգի միջոցներ էին իսկ առաջին միջոցառման շրջանակներում մոտավորապես 800 միլիոն դրամ այսինքն չնայած շատ կարճ ժամանակահատվածին մենք Արագ ձևով այդ կազմակերպությունների համար արտոնյալ վարկեր են ապահովել 3.5 միլիարդ դրամ գումարի չափով մոտավորապես եւ իրենք դա գնահատում եւ ընդունում են որ դա եղել է կան նաեւ չլուծված հարցեր եւ այդ հարցերը եւս մեկ անգամ հնչեցվեցին նաեւ այդ քննարկման ընթացքում ընդ որում դրանցից մեկ կարևոր հարց մենք արդեն առանձնացրել ենք եւ ֆինանսների նախարարության եւ պետեկամուտների կոմիտեի հետ մտածում ենք որ առաջիկայում կգտնենք դրան համապատասխան ճիշտ լուծում արձագանք եք խնդրում եմ հետո կպարզաբանեմ շարունակությունը եթե թույլ տաք պարոն Խաչատրյան ըստ էության տուրիզմի ոլորտի ներկայացուցիչները ուժած որպես ոլորտի ներկայացուցիչներ են հանդես գալի Եվ միևնույն ժամանակ անորոշության մեջ հայտնված, որպեսզի ստեղծված իրավիճակում մենք պետք է հասկանանք, ինչ ենք ներկայացնում, ինչ ռազմավարություն ենք ներկայացնում, ինչպիսի քայլերի հերթականություն ենք ներկայացնում, որպեսզի նրանց ներկան եւ ապագան ավելի կանխատեսելի լինի, որովհետեւ այս օրիական իրոք նրանք շատ բարդ վիճակում են հայտնվել, ես առաջարկում եմ նաեւ խորհրդի ձևով անդրադառնալ այս հարցին, որպեսի համակողմանի պարբերաբար քննարկումներ իրականացնել, որոշ ոլորտների ներկայացուցիչների նստեության անհրաժեշտ են նաև դոտացիոն միջամտություններ եւ պետք է ներկայացնեմ ձեզ, որ նաեւ առաջարկությունների փաթեթներ կա իմ ձեռքի տակ, որոնք որ հասցեագրված են ձեզ վարչապետին եւ պարետին, որոնք փոխանցեմ ձեզ, որտեղ ներկայացված են եւ խնդիրները եւ առաջարկությունները եւ որպես փաստ արձանագրեմ, որ ամսի 19-ից հետո մեր հանդիպումից հետո եք դուք նախաձեռնել հանդիպումը, ինչը միևնույն ժամանակ ողջունելի եմ համարում եւ խնդիրները դուք ինքներդ տեղեկացված եք, որ բազում են։ Շնորհակալ եմ, պարոն Անֆիաջյան, եւս մեկ անգամ երկու կարևոր հարց կա, որ նշում են, որոնք որ լուծում այս պահին չունեն։ Մեկը իրենք համոզված կարծում են, որ հարկային արտոնությունը են պետք իրենց,
մենք պարզաբանել ենք, որ հարկային արտոնություններ որևէ դեպքում ընդհանուր առմամբ չենք տվել որևէ ոլորտի, որովհետև դրանք շատ դեպքերում թիրախում ունենալով մեկ շատ խոցված խումբ, նաև անհասցե ձևով ուրիշ բազմաթիվ կազմակերպությունների են անդրադառնում, իսկ մեր բոլոր միջոցառումների հիմնական սկզբունքը եղել է թիրախային օգնությունը, եւ երկրորդը նշում էին բանկերում ունեցած վարկային որոշակի պարտավորություններ, որոնք որ իրենց տեսանկյունից խնդրահարույց են, մենք դա նույնպես գրառել ենք, եւ պարոն փոխվարչապետը քիչ առաջ նշեց, հենց որ հարցեր կան, որ շարունակում ենք դիտարկել, մտածում ենք, որ առաջիկայում ինչ-որ լուծումներ կգտնենք, նաեւ օգտակար աջակցության ձև կգտնենք նաև այդ կազմակերպությունների որոշ մասի համար։ Իհարկե շնորհակալ եմ ձեր առաջարկի համար, չնայած ես այդ հարցերը ըստ էության մեծ ամասամբ ունեմ, բայց կվերցնեմ նաև փաթեթը ձեզնից եւ առաջիկա օրերի ընթացքում նաև հետևողական ձևով դրանցից դուրս կբերեմ նրանք, որոնք որ լուծումներ կարող են ստանալ։ Շնորհակալ եմ։ Մանե Խանդիլյան։ Շնորհակալություն, ճիշտն ասած պատրաստվում էի հարցը սողել Տիկին Բաթոյանին, հուսով եմ մյուս հարցու պատասխանին կհանդիպենք եւ հարցս կարողանամ հնչեցնել։ Այժմ մեկ այլ ոչ պակաս կարևոր հարցից եմ ուզում խոսել, հարգելի կառավարության գործընկերներ, ինչպես գիտեք, միկրոզեռնակատիրություն դառնալու համար, գրանցվելու համար մինչեւ փետրվարի 20-ը ժանգետեի կսահմանել եւ տնտեսվարողները այդ ժամանակահատվածում կարող էին հնարավորություն ունեին դիմելու։ Սակայն ոչ ոք չէր կարող կանխատեսել կորոնավիրուսի դեպքերը եւ ըստ էության բազմաթիվ տնտեսվարողներ այս պայդրությամբ արձանագրում են, որ ունեն շրջանառություն, որը բավական ցածր է լինելու 24 միլիոնից, եւ ըստ էության իրենք նույնպես կարող էին եւ օբյեկտիվորեն պետք է հանդիսանային միկրոձեռնարկատիրություն, եւ փաստացի ունենք իրավիճակ, եւ նույն սոցիալ-տնտեսական իրավիճակում գտնվող տնտեսվարողը, ասենք 10 միլիոն շրջանառություն ունեցող, հարկվում է մի դաշտում, մյուսը մեկ այլ, եւ հաշվի առնելով իրավիճակը, ես ուզում եմ ստանալ պատասխան, թե ինչ լուծում կարող եք առաջարկել այս տնտեսվարողներին, որոնք ոչ իրենցով պայմանավորված հանգամանքներից ելնելով գտնվում են ծանր վիճակում եւ ըստ էության ակնկալում են կառավարության աջակցությունը, ինչպիսի լուծում կարող եք առաջարկել։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ Տիկին Խանդիլյան հարցի համար։ Ենթադրում եմ, որ դա առաջնահերթության տեսակետից երկրորդական պլանում եղած հարց է եղել, որտեւ փոխարինեց ձեր հիմնական հարցին, բայց այդուհանդերձ եւ ձեր նշած եւ ոչ միայն ձեր նշած, այլ տարբեր պատճառներով մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ առաջարկներ են հնչում վերանայել կարգավորումները կապված հարկային հարաբերությունների հետ։ Բազմիցս անդրադարձել ենք այդ հարցին եւ վերաբերմունքը մեր մոտեցումը արտահայտել ենք։ Եթե իրավիճակը փոխվել է այնպես, որ պետք է կարիք կա վերանայելու մոտեցումը, պատրաստ ենք քննարկել, եթե կգտնվեն այնպիսի հակափաստարկներ, որոնք մինչ այժմ չեն հնչել, որտեղ ձեր նշած դեպքը ըստ էության հարկային հարաբերություններում այնպիսի փոփոխության իրականացնում է, որը դժվար կլինի հասցեական համարել։ Դժվար կլինի հասցեական համարել այն տեսակետից, որ այդ ժամկետի փոփոխությունը հնարավորություն կտա ոչ միայն ձեր նշած կոնկրետ դժուժած կազմակերպություններին առաջարկել փոխել իրենց նկատմամբ վերաբերմունքը եւ իրենց հարկային պարտավորությունները այլ տրամաբանությամբ հաշվառվեն կամ ընդհանրապես հարկային պարտավորություն չառաջանա իրենց գործունեությունից, այլ նաեւ նրանց, ովքեր ընդհանրապես չեն տուժել կամ կարող են նույնիսկ շահած լինել։ Այսինքն, եթե մենք գնանք այդ ճանապարհով, որ ընդհանրական կարգավորումը վերանայենք եւ ժամկետը տեղափոխենք, ապա դրա շահառու, պայմանական ասած շահառու, կարող են դառնալ նաեւ մնացած բոլոր տնտեսավարողները, ովքեր ըստ էության դժվար կլինի ում համար գնահատել այս ժամկետի ներողություն, համավարակի ազդեցությունը որպես բացասական։ Այդ տեսակետից, քանի դեռ որոշակի չի, թե ինչ ճանապարհով կարելի է հասցեական հասցնել օժանդակությունը, այլ բան քան միջոցառումները, որոնք իրականացվում են, հիմա չեմ կարծում, թե պատեհ կլինի քննարկել։ Եթե դուք տեսնում եք այս ռիսկը աչքներիս առաջ ունենալով, որ այդուհանդերձ տրամաբանական կլինի անդրադառնալ այս հարցին այդ համատեքստում, ելի պատրաստ ենք քննարկել։ Շնորհակալ եմ։
Զանգանք դեք ընդհանրելեմ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, իմ հարցերի առաջնահերթությունը հրատապությունից չեն, այլ ճչացող անարդարությունից, եւ հետեւաբար որևէ հարց երկրորդական չի։ Ուղղակի այս առումով ես նաեւ առաջարկ ունեմ, որովհետեւ երբ որ դուք խոսում եք այն մասին, որ կարող են շահած, որոշները կարող են եւ շահած են դուրս եկել, բայց հասցեական չլինի, փաստացի որևէ տնտեսվարող, ով ուներ մինչև այդ ավելի բարձր շրջանառություն, քան 24 միլիոնն է, եւ կորոնավիրուսով պայմանավորված, իսկ չկա համարյա ոլորտ, որը դրանից չի դուժել, ավելի նվազ է այդ շրջանառությունը, դժվար է պատկերացնել, թե այդ ինչպես է, որ ինչ-որ մեկի շրջանառությունը նվազել է, եւ նա նրան օժանդակությունը 24 միլիոնից ցածր հասցեական չէ։ Մեկ երկու դեպք, եթե կարող է լինել, չեմ կարող ասել, բայց մեկ երկու դեպքի համար բազմաթիվ տնտեսվարողների սոցիալ տնտեսական արդարացիությունը չվերականգնելու մասին չմտածելը, կարծում եմ, արդարացված չէ։ Առնվազն կարելի է եւ ժամկետները հետաձգել, որ հնարավորություն տալ նորից դիմել եւ վերանայել իրենց կանխատեսումները, կամ այն ռեժիմը, որում հարկվել են, թեկուզ վերադարձնել շրջանառության հարկը, որը գանձվել է կամ չէ, այսինքն ըստ էության կան ճանապարհներ, եւ որևէ պարագայում դա չի կարող լինել անարդարացի կամ ոչ հասցեական, հաշվի առնելով պատճառը, որը նշեցի։ Շնորհակալ եմ, բայց այդուհանդերձ անհասցե լինելու ռիսկ կա, մանավանդ հաշվի առնելով, որ միջոցառումները, որոնք մինչ այժմ ձեռնարկվել են, ենթադրվում է, որ դրանցից օգտվելու հնարավորություն, եթե համարում ենք, որ չեն ունեցել այդ կազմակերպությունները, ապա դա այլ հարց է, կարելի է քննարկել, բայց եթե նրանք շահառու են եղել այն միջոցառումների, որոնք մինչ այժմ եղել են, մենք բազմիցս այդ մասին խոսել ենք եւ մեր մտադրությունը եւ դիրքորոշումը հայտնել ենք, որ շատ ավելի նպատակահարմար է ունենալ կոնկրետ հասցեական եւ տիրախավորված շահառուների համար միջոցառումներ, քան թե համահարթ եւ իր մեջ ավելի շատ ռիսկեր պարունակող։ Այս դեպքում կրկին, եթե ձեզ շատ պարզ է եւ հայտնի է նաեւ, թե ինչ չափի մասն է խոսքը, եւ ձեր ասած 1-2-ն են, որ բացառություն են, իսկ մնացած մոտավորապես 33,000, մինչ այժմ 34,000 հայտարարված միկրոձեռնարկատիրական ներողություն, միկրոձեռնարկատիրության սուբյեկտներից բացի եւ ընդհանուր հարկման համակարգում հաշվարվող մոտ 10,000-ից բացի մոտ 40,000-ի մոտ այդպիսի խնդիր է առաջացել, ուրեմն կրկին պատրաստ ենք քննարկել, շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը Գորգե Որքյան։ Շնորհակալություն, արգելի կառավարություն, հարցս ուղում եմ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար պարոն Արայիկ Հարությունյանին։ Պարոն Հարությունյան, առաջիկայում ունենք բուհ ընդունելության քննություններ եւ չափազանց կարեւոր է հասկանալ ինչ մեթոդով եւ մշակված այս պայդրությամբ ինչ տարբերակներ ունենք, որպեսզի կարողանանք սահուն կերպով կազմակերպել այս դժվարին պայմաններում բուհ ընդունվողների ընթացակարգը։ Շնորհակալ եմ։ Արայիկ Հարությունյանը կպատասխանի ձեր հարցին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, պարոն Գևորգյան, շնորհակալություն հարցի համար։ Անցած շաբաթ կառավարությունում ընդունվեց կարգը 2020-2021 թվականի բուհական ընդունելության համար, եւ ըստ էության մենք ամբողջ համակարգը պայմանավորված կորոնավիրուսի տարածմամբ եւ դրա հետ կապված սահմանափակումներով փոփոխել ենք և փորձել ենք այնպես անել, որ համընդունելության համակարգը և որակը չտուժի և կարողանանք այն տրամաբանության մեջ, առողջապահության նախարարության ցուցումների պարտատան որոշումների տրամաբանության մեջ տեղավորվենք և մշակել ենք մի համակարգ, նախ որի առանձնահատկությունից է նախորդ տարիների համեմատ ամբողջությամբ առցանց գրանցումը, այսինքն թվայնացրել ենք այդ ամբողջ համակարգը նաև բարձ տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության աջակցությամբ, և դիմորդ կետեյեմ կայքը այցելելով ամբողջական ինֆորմացիան այնտեղ կարող ենք գտնել, թե բուհերի հետ կապված և գրանցվելուց հետո ամբողջ այդ համակարգը թույլ է տալիս դիմորդին բավականին հեշտ գրանցվել, և երկրորդ առանձնահատկությունը այն է, որ
ընդունելությունը լինելու է մեկ քննությամբ պարտադիրների դեպքում նախարարությունը եւ համագործակցելով բուհերի հետ ընտրել է դրանցից մեկը ճիշտ գտնելով թե որն է տվյալ մասնակցության համար համապատասխանում իսկ ոչ պարտադիրների դեպքում այսինքն կամ ընտրականների թողել ենք որ ուսանողը դիմորդը ինքը ընտրի իր նախընտրած առարկան եւ դրանցից յուրաքանչյուրը դառնում է կոնկուրսային այսինքն կոնկուրսի մասնակցող գնահատական մրցույթը անցկացնելու ենք հուլիսի 1-ից 8-ը ընկած ժամանակահատվածում եւ ուզում եմ այս հատուկ շեշտել որ նաեւ այս բոլոր ժամկետները պայմանավորված են զորահավաքային տրամբանությամբ եւ փորձել ենք այնպես անել այսինքն արել ենք այնպես որ զորահավաքին ընդհանրապես չխանգարենք շնորհակալություն արձագանք Շնորհակալություն պարոն Հարությունյան, ես ուզում եի ճիշտ ասած, որպեսզի մենք հստակեցնենք, բուն քննական գործընթացը իհարկե սինխրոնիզացնելով ձեր գերատեսչության աշխատանքները առողջապահության եւ բարձր տեխնոլոգիաների նախարարության հետ, ինչպես ասացիք, այդուամենայնիվ անցնելու է դարձյալ առցանց, թե դա ըստ էության լինելու է համահունչ այդ ձեր ասած պարետի եւ մնացած բոլոր համապատասխան մարմինների ցուցումներին։ Սոցիալական տարածությունը հերավորությունը պահպանելով եւ այնուամենայնիվ անցկացնելով, որովհետեւ կարծում եմ, որ առցանց նման ծավալի քննություն անցկացնելը միգուցե մեզանում առաջացնի որոշակի խնդիրներ։ Չէ, առցանց չի լինելու, լինելու է քննական կենտրոններում եւ մենք ավելացրել ենք քննական կենտրոնները, որպեսզի այդ պահանջների տրամաբանության մեջ մնանք։ Հիմա գնումները իրականացում գնահատման եւ տեստարման կենտրոնը դիմակներ, ախտահանող սարքեր, այդ թվում նաեւ ապահովել ենք թափանցիկությունը, որ նկարահանվեն դահլիճները, որտեղ տեղի են ունենալու քննությունները, եւ շատ պետք է խնդրեմ այս բարձր ամբիոնել օգտագործելով, որպեսզի ծնողները մաքսիմալ զերծ մնան այցելելու քննական կենտրոններ, այսինքն մենք կուտակումներ չունենանք։ Մենք այնտեղ սահմանելու ենք կարգ, որ հերթ կանգնեն համապատասխան հեռավորությամբ գրանցվելուց եւ հեռանալիս եւ որքան քիչ մարդ ուղեկցի մեր դիմորդներին, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ մենք անվտանգ կիրականացնենք այդ բոլոր քննությունները։ Շնորհակալություն։ Հաջորդ հարց, Արայիկ Աղաբաբյան։ Շնորհակալություն։ Հարցը սուղված է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Պապիկյանին։ Ազգային ժողովում 20 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ իմ կողմից արված առաջարկություններից ընդունվել է Արմավիր M5 միջպետական մայրուղու ակնալիչ Արմավիր ճանապարհահատվածքը, որպես եւ նախատեսվել է միջին նորոգման աշխատանքներ կատարվել։ Արդեն երկար ժամանակ է այնտեղ կատարվում է բյուջեով նախատեսված ամենամյա փոսային նորոգումներ։ Արդյոք այս տարի կիրականացվեն միջին նորոգման աշխատանքները եւ եթե այո, ապա ավելնոր շռայլություն չէ նույն ճանապարհը նույն տարվա մեջ երկու անգամ ասֆալտապատել։ Եվ ևս մեկ հարց, այսօր շատ այգեգործների հետ հանդիպման ընթացքում խնդիր բարձրացրեցին, որ արդեն ժամն է առաջիկայում Կերաս, Սիրան եւ այլ մթերքների արտադրությունը արդեն պատրաստ է, մարդիկ պետք է արտահանեն, ու հիմնականում բացի գնողներ եւ արտահանողներ, վերավաճառողներ, գյուղացիության շատ մեծ մասա կա, որոնք իրենք են իրենց ապրանքը արտահանում եւ վաճառում արտերկիր, հիմնականում Ռուսաստանի դաշտություն։ Շատ այգեգործներ, որոնք իրենք են արտահանում, իրավունք չունեն այսօր մեքենայով գնալու այնույն բեռնատարով, որով մթերքն է տեղափոխվելու։ Աստորեն ինքնաթիռով չեն կարողանա եւ մեքենայով չի կարելի։ Ինչպիսի հնարավորություններ կարող են ձեռնել գյուղացիությանը այս խնդիրը լուծելու համար։ Տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աղաբաբյան, անկեղծ ասած
չկարողացա հիշել, թե որ հատվածի մասին էիք նշել։ Շատ լավ։ Այո, այո։ Նախորդ տարվանից դեռևս մենք նպատակ ունեինք Երևան Արմավիր ամբողջ ճանապարհ հատվածը միջին նորոգման միջոցով բարեկարգել։ Սակայն գարնանը, երբ աշխատանքներ սկսվեցին, որպիսի մենք կարողանանք հասկանալ այդտեղ հնարավորը իրականացնել նման միջոցառում թե ոչ, պարզվեց, որ ասֆալտային շերտը բավականին մաշված է, եւ այդտեղ միջին նորոգում անել պարզապես հնարավոր չէ։ Այդ իսկ պատճառով մենք արդեն իսկ 2021 թվականի հիմնանորոգումների մեջ այդ ճանապարհը նախատեսել ենք, շուտով մրցույթի կդրվեն նախագծանախահաշվային աշխատանքների համար մրցույթները, եւ մենք կունենանք նորմալ ճանապարհ, որը երկար կծառայի մեր քաղաքացիներին։ Արձագանք ցնել խոսքը ակնալիճ Արմավիր, թե ամբողջ Երևան Արմավիր։ Ձեր արձագանքը հերթն է, պարոն։ Ես արձագանքեցի ամբողջին, որովհետեւ ձեր նշած հատվածը նույնպես մտնում էր այդ տարածքի մեջ։ Մենք հիմա էլ կարող ենք դա անել, պարզապես այդ աշխատանքը կարող է մյուս տարի ուղղակի այլևս օգտակար չլինել, որովհետև չի ծառայի, չենք կարող միջին նորոգում իրականացնել այդ հիմքով ու նման բարձրության ասֆալտային շերտով։ Շնորհակալ եմ։ Աննի Սամսոնյան։ Շնորհակալություն։ Կարող եմ հարցս տալ։ Աննի Սամսոնյան, բաց կարող եմ։ Շնորհակալություն։ Հարգաժան պարոն վարչապետ, երկրորդ մեկ իրականացվում են շինարարական աշխատանքներ, սակայն դրանցից մի քանիսը ընդհատվել են, որովհետև չի իրականացվում տեխնիկական վերահսկողություն։ Եվ ինչու չի իրականացվում, որովհետև օրինակ եղել են ընկերություններ, ովքեր ներկայացրել են բանկային կեղծ երաշխիքի փաստաթղթեր։ Այդպիսի մի շինարարական ընկերություն ներկայացրել է ևս կեղծ բանկային երաշխիքի փաստաթուղթ, Russian Voyage, որի մասին մենք արդեն բարձրաձայնել ենք, և այդ ընկերության տնօրենը ազգակցական կապ ունի Ղալումյան ընտանիքի հետ, իսկ մենք գիտենք, որ Հայկ Ղալումյանը Իջևանի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը ձեր մտերիմն է, ձեր քավորը, և հետևաբար ես կարծում եմ, որ դուք ուշադրության կարժանացնեիք այս հարցը, և ուզում եմ հասկանալ, արդյոք կա հարուցված քրեական գործ այս փաստի առնչությամբ, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այդ դեպքը բացահայտել է վարչապետի ենթակա մարմին պետական վերահսկողական ծառայությունը, գործերը ուղարկվել են ազգային անվտանգության ծառայություն, և որևէ կասկադ չի կարող լինել, որ այդ գործը կարժանանա պատշաճ քննության։ Ինչ վերաբերվում է կապերին, Հայաստանը փոքր երկիր է, որ շատ փորփրենք, հնարավոր է ձեր ընտանիքի հետ էլ կապեր գտնվեն, և ես կհանձնարարեմ անպայման այդ հարցը գտնել, և ես շատ դժվար եմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն շատ քիչ կան մարդիկ, որոնք կապի կապով իրար հետ կապված չեն։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, ժամանակակից գիտությունը այսպիսի մի հետաքրքիր հայտնագործություն է արել, որ յուրաքանչյուր մարդ աշխարհի ցանկացած ուրիշ մարդու հետ չորրորդ մարդու միջոցով ծանոթ է։ Եթե դուք ակնարկում եք, որ այստեղ կեղծ երաշխիքները կարող են կապ ունենալ իշխանության հետ, դուք սխալ պատկերացում ունեք գործող իշխանության մասին, և կարծում եմ, որ էլի ասում եմ, մի անգամ ուղիղ եթերով ասել եմ, իհարկե իրավունք ունեք կասկածելու, բայց իմ պատասխանը հետևյալն է, յուրաքանչյուրը իր մտապատկերի շրջանակում պետք է պատկերացում կազմի կառավարության հնարավոր գործողությունների մասին։ Այս երկրում իմ քերու տղան ենթարկվել է քրեական պատասխանատվության, և կասկած չունենաք, որ ձեր քերու տղան է օրենք խախտելու պարագայում ենթարկվի քրեական պատասխանատվության, և դեր ընդդիմադիր պատգամավոր լինելը չի փրկի նրան այդպիսի ճակատագրից։ Եվ ոչ միայն ձեր, մնացած բոլորի, բոլոր քերու տղաները, հորեղբոր
թագավորներ, սանիկներ, բարեկամներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ես ձեզ չեմ դիմել իմ ազգականներից որևէ մեկի հարցով, որպեսզի դուք նրան փրկեք որևէ քրեական գործից կամ որևէ նման այլ բան։ Ես այստեղ կոնկրետ խոսում եմ մի գործի մասին, որի վերաբերյալ ազգակցական կապը վերահաստատել է Հայկ Ղալումյանը, և մենք սա ասում ենք նաև այն կապակցությամբ, որ օրինակ դուք նաև կիմանաք այն մասին, որ եղել է Իջևանի ճանապարհների շահագործման և շինարարական ՓԲ ընկերություն, որը բազմաթիվ չարաշահումներ է թույլ տվել, որը ևս կապված է Ղալումյանների ընտանիքի հետ, և ես շատ ուրախ կլինեմ, որպեսզի այո, այն մարդը, որը ներկայացրել է կեղծ բանկային երաշխիքի փաստաթուղթ, ենթարկվի պատասխանատվության։ Եվ իմ հարցը վերաբերում էր սրան, որ դուք երկրում որպես կոռուպցիայի դեմ պայքարի առաջնագծում, առաջնային դեմք, արդյոք այս հարցը արժանացել է ձեր ուշադրության, և մենք կտեսնենք սրա վերաբերյալ հետևանքներ։ Շնորհակալություն։ Ես ասեմ, ընդհանրապես առաջին անգամ եմ լսում, որ այդտեղ ներգրաված որևէ անձ կապ ունի իմ ընկերոջ հետ, առաջին անգամ եմ լսում, և ուրախ եմ, որ առաջին անգամ եմ լսում, և դա արտահայտում է էությունը կոռուպցիայի դեմ պայքարի մեր սկզբունքների, և այդ դեպքը բացահայտել է պետական վերահսկողական ծառայությունը, այդ դեպքը բացահայտել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Այո, դուք ասում եք, որ չեք դիմել որևէ բարեկամի հարցով, ես հենց այդ էի ասում, որ պետք էլ չի ընդհանրապես դիմել, որովհետև անիմաստ է, ոչ դուք, ոչ երկրորդը, ոչ երրորդը, ոչ չորրորդը, ընդհանրապես այդ հարցով ինձ թող չդիմեն, այսինքն եթե անիմաստ ժամանակի կորուստ ունեն և ուզում են իմ ուշադրությունը անտեղի հրավիրել այդ գործի վրա, թող դիմեն, ավելի վատ կլինի դրա արդյունքում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, Աննա Կոստանյան։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն և մասնավորապես պարոն Հարությունյան, ըստ Հայաստան Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտի նոր տնօրենի կողմից արված հիմնական ֆոնդում կառուցվածքային փոփոխությունների առաջարկի, հիմնական ֆոնդում գրանցված գրքերը մամուլը պետք է համապատասխան ընթացակարգով հիմնական ֆոնդից հանվեն և ընդգրկվեն նոր ձևավորվող գրադարանում, որը պետք է գործի հիմնականում գրադարանների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, հետևաբար կփոխվի նաև դրանց կարգավիճակը, իսկ սա նշանակում է, որ հնարավորություն է տրվելու նաև ֆոնդային նյութերի դուրս բերումը թանգարանի սենյակներից և չի բացառվում նաև թանգարանից։ Այստեղ պետք է հաշվի առնել, որ Թանգարան Ինստիտուտը սովորական թանգարան չէ, հաշվի առնելով դրա գաղափարախոսական բաղադրիչը և գաղափարախոսական հիմնարկ լինելու հանգամանքը։ Ուզում եմ հարցնել, արդյոք մասնագիտական հանձնաժողով ձևավորվել է այս կառուցվածքային փոփոխություններն իրականացնելու համար, քանի որ կրկնում եմ, սա զուտ թանգարան չէ, այլ գաղափարախոսական հիմնարկ է ինչ-որ առումով, և որքանով է գնահատում հետևյալ քայլերը նպատակային։ Սա մի թանգարանի հարց չէ, կրկնում եմ, սա համահայկական նշանակության հարց է, քանի որ Թանգարան Ինստիտուտում առկա են հայոց ցեղասպանության առնչվող գիտական ֆոնդում հաշվառված նյութեր, կլինեն դրան գրքերի տեսքով և այլն։ Նաև ուզում եմ հարցնել, արդյոք չեք տեսնում այստեղ ազգային անվտանգության հարց, քանի որ բոլոր նյութերը զուտ թանգարանի կարգավիճակով պայմանավորված կարող են դուրս բերվել ինստիտուտից, ինչպես արդեն նշեցի իմ խոսքում, և օրինակ պատահաբար ինչ-որ հանգամանքներում կորեն։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Շնորհակալություն, Տիկին Կոստանյան, այս հարցը իմ խորին համոզմամբ որոշակի շրջանակների քաղաքական շահարկման հարց է դարձել, և այս գործընթացներում ոչ որևէ վտանգ չկա կորուստների, ավելին, տարիներ առաջ ամբողջ ֆոնդը, որը ձևավորվել է Ցեղասպանության Ինստիտուտ թանգարանում, մցրվել է որպես ֆոնդային նմուշներ,
եւ այդ թվում նաեւ գրադարանի նմուշները եւ ըստ էության դրանցից անհնար էր օգտվել եւ հիմա մասնագիտական նաեւ հանձնաժողովի միջոցով որը ձևավորել էր ինստիտուտի տնօրենը որոշում է կայացվել ձևավորել գրադարան որը հասանելի կլինի բոլորին եւ այդ գրադարանից կարող են օգտվել բոլոր են հետազոտողները որոնք ցանկություն ունեն ուսումնասիրություններ իրականացնել կոնկրետ ոլորտում ինչ վերաբերում է կորուստին հիմա այնտեղ ֆոնդի ուսումնասիրությունն է գնում Տիկին Կոստանյան եւ պարզվել է որ նույնիսկ փակ ֆոնդից որոշ նմուշներ կորել են կամ այս պահին հայտնաբերված չեն հունիս ամսին եզրակացությունը կտրամադրեն եւ այստեղ իմ ասացի տրամադրությունը այն է որ եթե որևէ բան կորցնելու միտում կա դա կարող է կորել եւ բաց ֆոնդերից եւ փակ ֆոնդերից իսկ նման տրամաբանությամբ մտածել նշանակում է որ մենք պետք է փակենք ամբողջությամբ նաեւ ազգային գրադարանը Իսահակյանի անվան գրադարանը մնացած բոլոր գրադարանները մենք լիարժեք կապահովենք անվտանգությունը այդ ֆոնդերի եւ առհասարակ կոչ կանեմ քաղաքական տարբեր շրջանակներ ձեզ չի վերաբերում գիտեք ինչ շրջանակների մասին է այս հարցի մեջ չմտնել եւ չշահարկել ելնելով այն հուզական միջավայրից որ կա ձևավորված ինստիտուտի շուրջ շնորհակալություն արձագանք Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ես քաղաքական որևիցե շարքումների անդրադարձ չարեցի, ես իմ խոսքում հստակ նշեցի այն հանգամանքները, որով պայմանավորված հնարավոր է կորուստ լինի որոշակի նյութերի, եթե օրինակ կառուցվածքային փոփոխությունները հաստատվեն։ Քանի որ նորից եմ ուզում շեշտել եւ որևիցե կերպ չնշեմացնելով այլ թանգարանների կամ այլ ինստիտուտների դերը, ուզում եմ ասել, որ կոնկրետ Հայաստան Ցեղասպանության թանգարան ինստիտուտը յուրատիպ է եւ այն ունի մեկ նպատակ, ունի գաղափար հոսական բաղադրիչ եւ նաեւ ուզում եմ անդրադարձ կատարել հաջորդ հարցին, որը կրկին անդրադառնում է Ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Վերջերս մամուլում տեղ գտած այն տեղեկատվությունը, որ քաղաքապետարանը, եթե սխալ եմ ասում, խնդրեմ ինձ ուղեք, հայց է ներկայացրել միգուցե բանավոր կերպով, որպիսի Ցեղասպանության թանգարանի տիրապետության տակ գտնվող մոտ 100 հեկտար հողերը քաղաքապետարանի ենթակայությանը փոխանցվեն։ Ուզում եմ հասկանալ որքանով է այս ինֆորմացիան համապատասխանում իրականությանը, որովհետև կարդացի նաև, որ վարչապետի կողմից է հանձնարարական եղել այս ուղղությամբ աշխատանքներ տանելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցին ըստ էության պատասխանեցի, մենք այդտեղ որևէ խնդիր չունենք, ասեմ ավելին, Ցեղասպանության ինստիտուտ թանգարանի խորհրդով է հաստատված այն ծրագիրը, որ իրականացվում է։ Ինչ վերաբերում է այգուն, ապա այդ ուղությամբ կա ստեղծված հանձնաժողով, որը մշակում է ծրագիր այդ 92 կարծեմ հեկտարի զարգացման համար։ Հանձնաժողովը գլխավորում է այս պահին վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը, եւ շաբաթներ անց մենք նախնական տարբերակ կունենանք կոնցեպտի, թե ինչպես ենք զարգացնելու այդ տարածքը, ինչ միջոցներով եւ ինչ կազմակերպություններ ենք ներգրավելու։ Մեր հիմնական նպատակը այդ այգու զարգացումն է, թե որ ուղղությամբ կգնանք անպայման հանրային լսումների միջոցով նաեւ կտեղեկացնենք։ Շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարգելի պարոն վարչապետ։ Պանդեմիայով պայմանավորված ճգնաժամային իրավիճակ ենք ապրում եւ այս իրավիճակում պետության կողմից երկու կարեւոր գործառույթ կար, որ պետք է իրականացվեր։ Առաջինը քաղաքացիներին սոցիալական աջակցության ծրագրերն էին, որոնք ճիշտ է թվով շատ են, բայց արդյունավետության տեսանկյունից շատ խիստ խնդրահարույց են եւ սա արդեն փաստ է, որը մեր բոլոր քաղաքացիներն են արդեն տեսնում։ Երկրորդը քիչ առաջ նաեւ գործընկերս անդրադարձավ կապիտալ շինարարության հարցերն են։ Ես պարոն Պապիկյանին հարցում եմ ուղարկել դեռ 10 օր առաջ, 12 օր առաջ ավելի կոնկրետ, հասկանալու թե որ փուլում ենք մենք, որովհետև անընդհատ խոսվում է հենց առաջին իսկ օրվանից համավարակի տարածման եւ արտակարգ դրության, որ շատ գումար է ներդրվելու, լիքը
անհամեմատ շատ շինարարությունը իրականացվելու նախորդ տարիների հետ կապված, բայց կարծես թե դեռ չկա, արդեն հունիս ամիսն է, մենք տարվա կեսը կարծես թե անցանք, ու այս ամենը հետաձգվում է, երբ է ի վերջո այս ամենը լինելու, և մենք բազմաթիվ անգամներ նաև խոսել ենք խոչընդոտների մասին բանկային երաշխիքների տեսքով, որը եթե նայում ենք ֆինանսների նախարարության տեսանկյունից, ինքնընդունելի մոտեցում է, որովհետև ֆինանսների նախարարությունը մտածում է ֆինանսների մասին, եթե որակը բավարար չէ, ես ինքս ֆինանսների տերն եմ, բայց եթե մենք նայում ենք էկոնոմիկայի նախարարության տեսանկյունից, տարածքային կառավարման և այլ նախարարության տեսանկյունից, աշխատանքը կանգնել է, ինչ քայլեր ենք մենք այսօր անում, որպեսզի օր առաջ այդ աշխատանքը կյանքի կոչվի, շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Դե դուր ասում եք բոլոր քաղաքացիները արդեն արձանագրում են, այդ բոլոր քաղաքացիների ներկայացնելու լիազորություն դուք կարծում եմ չունինք, առնվազն շատ քաղաքացիներ նամակներով դիմում են մեզ և շնորհակալություն են հայտնում աջակցության համար։ Երկրորդը, ես կարծում եմ ձեր խմբակցությունը պետքա կողմնորոշվի, նոր մի պատգամավոր հարցեր տալիս, ասում էր այ կեղծ երաշխիքներ են ներկայացրել և ակնարկում էր, որ այդտեղ ծանոթ բարեկամ ինչ-որ կապեր կան։ Եթե այդպիսի ծանոթ բարեկամ կապեր կան, ազդեցիք, ինչն էր խանգարում, որ այդ կապերը ազդեին, որպեսզի այդ երաշխիքի ինստիտուտը չմտներ, որպեսզի կեղծ երաշխիք չներկայացնեին, որպեսզի չբռնվեին և քրեական պատասխանատվության չենթարկվեին։ Այդ երաշխիքի ինստիտուտի մասին ես պարզ ասել եմ, չի վերացվելու, որովհետև նրանք, ովքեր ուզում են, որ դա վերացրի, նրանք լոբինգ են անում, որ Հայաստանում ասֆալտի ատկատների մեխանիզմը շարունակվի։ Ես չգիտեմ, կարող է հիմա իշխանությանը ատկատ այլևս չեն տալիս, սկսել են ատկատ տալ ընդդիմությանը, բայց դա չի վերացվելու, ուզում եք օրը 1000 անգամ այդ մասին հարցրեք։ Եվ այն ժամանակ, երբ որ կանխատեսվում էր, որ հիմա բոլոր կապիտալ շինարարությունները կկանգնեն, ոչ մի կապիտալ շինարարություն էլ չի կանգնի։ Բոլոր կապիտալ շինարարություններն էլ ըստ պլանի ընթանում են, կամ ձեր խմբակցության ուրիշ պատգամավոր հարց է տալիս, ասում է փոքր գործերը տալ փոքր ընկերություններին։ Փոքր գործերը տալ փոքր ընկերություններին, մեկը կարող է բացատրել մեծ ընկերությունը փոքր գործով ինչի պետքա հետաքրքրված լինի։ Էլի ասում եմ այս ամբիոնից երևի արդեն 33-րդ անգամ, Հայաստանում այդ թվում կապիտալ շինարարությունների, ընդհանրապես պետական գնումների 85%-ը, 85%-ը, մինչև 10 միլիոն դրամանոց գնումներն են։ Մեր կարգավորումներով մինչև 10 միլիոն դրամանոց գնումների համար բանկային երաշխիք չի պահանջվում։ Հաջորդը, կապիտալ շինարարության համար կապիտալ շինարարությունը սկսել է և մեծ թափով է սկսել, այսօր դպրոցաշինություն է իրականանում, այսօր ճանապարհաշինություն է իրականանում, այսօր բազմապիսի կապիտալ շինարարություններ են իրականանում և հնդացած ծավալները դրանց ավելանալու են։ Եվ չի կարող որևէ մեկը ավելի շահագրգիռ լինել այդ պրոցեսով, քան Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Իսկ այդ բանկային երաշխիքը չի վերացվելու, չի վերացվելու։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ փորձեմ ներկայացնել ինչ խնդիրներ է առաջացնում դա և ինչու ենք մենք փոքրի մասին խոսում, որովհետև փոքրերը չկարողանալով այդ բանկային երաշխիքները ներկայացնել ուղակի, տեղը զիջում են մեծերին և այո մեծերը տեսնելով, որ կա ինչ-որ տեղ, որտեղ չկան դիմումներ, դիմում են և ներկայացնում են, ընդ որում հիշեցնեմ, որ մայիսի 7-ի կառավարության որոշմամբ մինչև 150 միլիոն դրամանոց շինարարության աշխատանքները այսուհետ համայնքները ի վիճակի չեն լինելու իրականացնել, այլ արվելու է մարզպետարանի կողմից և արվելու է մեկ գնման պրոցեսի տեսքով։ Սա ձեր կառավարության որոշումն է, ինչը հերթական անգամ բերում է մենաշնորների։ Մենք, ինչպես նաև դուք ժամանակին հայտարարում էիք, որ մենաշնորներ չպիտի լինեն, փոքր միջինը պիտի զարգանա, մեր այս ամբողջ խոսքը, ամբողջ այս
հիմնավորումները ուղղված են դրան, որպիսի փոքրին եւ միջինին մենք շուկայից դուրս չմղենք։ Եվ ես նաեւ ձեզ կոչ եմ անում, պարոն վարչապետ ջան, նման ատկատների եւ նման այլ պախարակելի բաներից խոսելիս ունենալ որոշակի փաստեր, այլապես ձեր խոսքը արժեզրկվում է։ Պարոն Գորգիսյան, ասում եմ այս ամբյունից ըստ ամենայնի 31-րդ անգամ, մինչև 10 միլիոն դրամանոց գնումների համար բանկային երաշխիք չի պահանջվում, չի պահանջվում։ Եվ բոլոր փոքր եւ միջին ձեռնարկությունները կարող են առանց բանկային երաշխիքի մասնակցել մրցույթներին։ Իսկ այն փոքր եւ միջին ձեռնարկությունները, որոնք կեղծիքով մրցույթներ են հաղթում, հետո այդ մրցույթների արդյունքները վաճառում մեծ ընկերություններից, ասեն գալիս են 1 միլիարդանոց ծրագիրը, ասում են ես 30,000 դրամով կանեմ, եւ շահում են, եւ հետո տանում են այդ ծրագիրը, վաճառում են, չգիտեմ կամ ինչ են անում։ Մենք այսօր պետական գումարների ծախսման հետ կապված ունեն պատասխանատվություն եւ թույլ չենք տա անվորակ շինարարություն այդքան ժամանակ չի հանվելու բանկային երաշխիքը, իզուր թող ձեր միջոցով լոբինգ չանեն ատկատիստները։ Շնորհակալ։ Սոֆիա Օսիպյան։ Հարգելի կառավարություն, ես հարցս կրկին բարձրաձայնելու եմ գյուղատնտեսական վարկերի հետ կապված, որ գրեթե ամեն օր մարզերից ահազանգերը ստանում եմ եւ վստահ եմ, որ դիմումները, որոնք ուղում եմ գրավոր կառավարություն, թերևս դեռ պատասխանները չեմ ստացել, մի օր պատասխանը կստանամ եւ կհասկանամ ինչպիսի քայլեր է արվում։ Այն, որ մինչեւ 1 միլիոն դրամի վարկերի ծրագիրը եղավ եւ 0%-ով վարկերի ծրագիրը եղավ, եւ խնդիրները բավականին շատ են, որովհետեւ բանկերը բավականին լուրջ խնդիրներ առաջացրեցին, սա բազմիցս բարձրաձայնել եմ, բայց երկրում ստեղծված իրավիճակից ելնելով գիտեմ, որ այն ամենայնիվ դժվար էր նաև վերահսկելը, բայց այն ծրագրերը, որոնք որ առավել մեծ էին եւ դասընթացներ են տեղի ունեցել, որոնց արդյունքում սերտիֆիկատներ է տրվել անձանց, եւ այդ սերտիֆիկատի արդյունքում տրամադրվող վարկը, օրինակ 15 միլիոն պետք է հատկացվեր, բայց բանկը որոշում է տալ 1 միլիոն դրամ այդ տնտեսվարողին բավականին լուրջ խնդրի առաջ կանգնեցնելով, սա ես չեմ հասկանում ինչու է լինում։ Օրինակը ես կարող եմ բերել Շիրակի մարզի Ամասիայի տարածաշրջանից են զանգահարել ինձ, մարդը գյուղատնտեսությամբ անասնապահությամբ է զբաղվում, ունի 50 գլուխ անասուններ, չունի վարկ, բայց ունի լավ վարկային պատմություն, ունի սերտիֆիկատը, ստացել է դասընթացը, անցել է դասընթացը եւ դիմել է ընդամենը 3 միլիոն դրամի համար, որպեսզի նոր ցեղատեսակի անասուններ ձեռքբերի խոշոր եղջերավոր, երբ պահանջն է եղել ընդամենը 3 միլիոն դրամ։ Մեկ շաբաթ առաջ ընդամենը հաստատել են 1 միլիոն դրամ, որ գոնե այնպիսի գումար են հաստատել, որ գոնե 2 անասուն չի կարող ձեռք բերել, հա, 1 անասունի եւ ինչ որ նորից վարկային պարտավորության համար։ Սրա տրամաբանությունը ես չեմ հասկանում ինչու են անում բանկերը եւ խնդիր է սա առաջացնում գյուղացու համար։ Արդին կպատասխանի Մհեր Գրիգորյանը, Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ։ Շնորհակալություն։ Գիտեք, մենք ըստեղության երկրորդ միջոցառումը երևի ամենաբաց ու ազատ ու անսահմանափակ այն միջոցառումն է, որտեղ մենք ռեսուրսներ ենք հատկացրել ըստեղության անսահմանափակ, այսինքն ինչքան եղել է պահանջարկ, այդքան ռեսուրսներ տրամադրել ենք։ Այդ իմաստով ցանկացած վարկունակ գյուղացի և գյուղական տնտեսություն այսօր կարող է ստանալ ըստ էության բացարձակ արտոնյալ պայմաններով վարկ, որ դեպքում վարկառուն չի կարողանում ստանալ տվյալ վարկը, այդ խնդիրները մեզ համար կամ ձեզ համար արդեն պարզ են, որովհետև դարձել են այլևս դասական խնդիրներ, դա ամբարվոք վարկային պատմություն և ապահովման միջոցի բացակայություն կամ բավարար չլինելու խնդիրն է։ Այդ դեպք
ընկնել ենք նկարագրել մենք միջոցառման մեջ, հաշվի առնելով, որ տենց իրավիճակ չենք բացառում, որ կլինի, բայց դա արդեն ենթադրում է գյուղացիների կոնսոլիդացիա, այսինքն կոոպերատիվ պետք է ստեղծեն, ուրիշ լուծում այդ խնդիրը չունի, իսկ կոոպերատիվ ստեղծելու պարագայում կառավարությունը օֆիցիալ պաշտոնապես ստանձնում է ռիսկ, կրում է համապարտ ռիսկ, ինչ կարելի անել դրանից ավել, ես ուղղակի դժվարանում եմ գուշակել, որովհետև ուղղակի այլ լուծում չկա, կառավարությունը ինքը ստանձնում է գյուղացու հետ հավասար 50%-ով ստանձնում է ռիսկ 0% վարկավորելով, այսինքն իհարկե մենք բոլորս կգտնենք դեպքեր կամ կառնչվենք դեպքերի հետ, որտեղ կա դժգոհություն, որ վարկը հասանելի չի, բայց դա օբյեկտիվ է, դա օբյեկտիվ է, այդ խնդիրը լրիվ բնական է, որովհետև հակառակ դեպքում էլ ես ձեզ ասեմ, նախ պետք է ասեմ, որ 14%-ով անցած տարվա համեմատ նույն ժամանակահատվածի համադրությամբ վարկային պորտֆելը համախառը գյուղ ոլորտի աճ ունի, սա առաջինը, և երկրորդը, այո, կա զգուշավորություն, որովհետև կա նաև մեղադրանք կամ կա նաև կարծիք, որ չի կարելի ֆինանսական գրագիտության բացակայությունից օգտվել և տալ վարկ անձին, որը վարկունակ չէ, սա էլ է խնդիր, որովհետև այդ իմաստով բանկը դեղատան նման պետք է աշխատի, որովհետև տալով ավել քան կարելի է վարկ ֆիզիկական անձի մասնավորապես, դա շատ ավելի լուրջ պրոբլեմ է, քան վարկի տրամադրումը մերժելը։ Շնորհակալություն։ Արձագանք խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, այս կոոպերատիվների մասին մենք էլի խոսել ենք, նաև բարձրաձայնել եմ պատասխանել եք, բայց մենք սրա գրագիտությունը դեռ չենք տվել գյուղացիներին և հորդորելով մենք չենք կարող ստանալ, որ գյուղացիներ կոոպերատիվ կստեղծեն, սա լուրջ իրապես աշխատանքի արդյունք պետք է լինի։ Տեսեք, դուք որ ասում եք կա խնդիրներ, ես դեպքը նկարագրեցի, այս դեպքերը բազմազան են և նորից ունեմ փաստեր բոլոր համայնքներում, որ մարդը նաև վարկունակ է և բանկերի կառավարիչների հետ եմ անգամ խոսել, այո կա այդ խնդիրը, որ վստահության խնդիր կա, չեն տալիս պատճառաբանելով այսպես, բայց այն գյուղացին, ով որ օրինակ ունի այո կրթության խնդիր և կարող է վերցնել գումարը ոչ նպատակային ծախսել, 0%-ով վարկը նաև իրեն հասնում է իր պատմությունից ելնելով, բայց սա չեն տալիս, դրա փոխարեն ռիսկը գնահատելով, դրա փոխարեն առաջարկում են սպառողական 22% մինչև վարկեր, այդ դեպքում ռիսկը փոքրանում է, այսինքն երբ որ ես այստեղ հարցը բարձրաձայնում եմ, վստահեցնում եմ ձեզ, շատ ուսումնասիրելուց հետո եմ դա անում, կարող եմ ես փաստերով նաև ձեզ գրություններ եմ ուղարկել, փաստերով ներկայացնել, այնպես չի, որ խնդիր ուղղակի բարձրաձայնում եմ, որ հերթական անգամ լինի, այդ խնդրին ձեր ուշադրությունն եմ ուզում գրավեք, որ լուծում լինի, այսպես ասած։ Չէ, իհարկե նաև այդ իմաստով դուք շատ հետևողական եք, այո կոնկրետ դեպքեր եմ ստացել ձեզնից, կոնկրետ լուծումներ են տրվել և շարունակ եք բարձրաձայնել, դրա մեջ բացարձակ վատ բան չկա, բայց կոնկրետ դեպքերը նույնականացնել իրավիճակի հետ այդքան էլ կորեկտ չի, ես օրինակ չեմ հավատում, որ որևէ մի բանկ չի տալիս 0%-ով գյուղ նշանակության վարկ թեկուզ և սպառողական նպատակով, այլ առաջարկում է 24%-ով վարկ տրամադրել, չէ, որովհետև դա իրացոնալ է, ես մի օր կարող եմ ձեզ հաշվարկներով ցույց տալ, որ դա շատ ավելի քիչ եկամտաբեր է, նոմինալ 20%-անոց կամ 22%-անոց սպառողական վարկը, քան այն վարկերի այն սուբսիդավորման ձևը, որ մենք առաջարկում ենք, ուզում ասեմ, որ ստեղ չընդհանրացնենք, այո դեպքեր կան տարբեր, մերժումները միշտ նեգատիվ էմոցիա է, որը դառնում է քննարկման առարկա, բայց հավատացեք, որ 1, 2, 3 տենց հատուկ դեպքեր, դա ընդհանուր տեսարանը չի, մենք տեսնում ենք, որ պորտֆելների աճը առողջ չէ և մակարդակը աճի չի նվազել ոչ սեզոնայինության տեսանկյունից, ոչ էլ իրավիճակային, այդ իմաստով կարող ենք հանգիստ լինել, բայց ես կշարունակեմ ստանալ ձեզնից կամ պատրաստ եմ ստանալ և հնարավորության չափ լուծումներ տալ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան, Լուսավոր Հայաստան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, հարցս ուղղում եմ արտաքին գործերի գերատեսչությանը,
Ուրեմն բոլորովին վերջերս մենք հելի ականատես եղանք, որ ադրբեջանական հակահայ քարոշչությունը ակտիվացել է։ Ես հետևում եմ միջազգային մամուլին եւ մի քանի հոդվածներ էին հրապարակվել հակահայ բովանդակությամբ, նրանցից մեկը նշեմ Washington Post, Washington Times-ում ադրբեջանի դեսպաններ Միացյալ Նահանգներում հակահայ նյութ տպագրել, չնայածելի կորոնավիրուսը օգտագործելով դա շեղել է դեպի հակահայկականության թեման, եւ այսպիսի դեպքերը գնալով շատանում են։ Վերջերս էլ նաև Գերմանիայի արտաքին գործերի նախարարության ուրեմն կայքում սրած այսպես սուր արտահայտություններով նյութ էր հրապարակել, որտեղ կոչ էր արվում Գերմանիայի քաղաքացիներին Լեռնային Ղարաբաղ չայցելել, իսկ այցելելու պարագայում իմանալ, որ նրանք կարող են քրեական հետապնդման ենթարկվել և նաև հետագայում այլ պետության տարածքում, եթե գտնվեն, հետ վերադարձվեն Ադրբեջան և ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Նման հայտարարություն ես չեմ հիշում, որ մեկ այլ արտաքին գործերի գերատեսչություն մեր բարեկամ երկրներից արված լինի, և ես ուզում եմ հասկանամ մեր դիվանագիտական կորպուսը ինչպես է մտադիր աշխատել նման խնդիրների հետ, և արդյոք այս ակտիվացումներին, այս սրացումներին մենք համարժեք պատասխան տալիս ենք, որովհետև որքանով որ ես եմ հետևել, նման պատասխաններ դեռևս չեն եղել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Զորակ Մնացականյանը։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ես իսկապես ողջունում եմ, որ դուք ուշադրություն եք տվել այդ հարցին, բայց կարծես թե նորություն է ձեր համար։ Վստահեցնեմ ձեզ, որ այդ հոդվածները չեն շատանում, այդ հոդվածները շատ են լինելու, և սա իրականությունն է, որովհետև այդպես է իրավիճակը, և սա եղել է միշտ, և դրա համար որևէ զարմանալու բան չկա։ Մենք սրա հետ առնչվում ենք ամեն օր հոդվածների քարոշչության և բազմաթիվ ձևերով, բազմաթիվ ձևաչափերով լինի դա, և դուք էլ մասնակից եք իրականում այդ գործընթացի քարոշչական, այդ հակամարտության կամ մրցակցության, որովհետև նույն պարլամենտական հատվածում, պարլամենտական տարբեր հարթակներում դա տեղի է ունենում մշտապես, և չի սկսել հիմա, և չի ավարտվելու վաղը, և դրանք նորից են դրկնում, չեն շատնում, սա իրականությունն է, սա այն, ինչ որ մենք ունենք այս բոլոր տարիների ընթացքում։ Ձեր նշված հոդվածի կապակցությամբ ես հասկանում եմ, որ դուք նկատեցիք այդ հոդվածը, բայց երևի թե երկու օր առաջ չէիք նկատել հոդված, մի այլ հոդված նույն Washington Times-ում, որը հակադարձում էր այդ հոդվածին, և այդ հոդվածը գրվել էր Ամերիկայի քաղաքացու կողմից, որը փախստական է Ադրբեջանից, և սա զուտ օրինակ է այդ մրցակցության։ Ինչ վերաբերվում է ճանապարհորդությունների այդ հանրին, այդ զգուշացումներին, նորից պիտի ձեզ ասեմ, որ սա այլ նորություն չի, և սա առանձնահատուկ դեր չի, բայց խնդրեմ ձեզ ուղղակի չդատել մեր տարբեր գործընկերների դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հարցով նման այդ ճանապարհորդությունների խորհուրդների միջոցով, որովհետև դուք նշեցիք Գերմանիան, Գերմանիայի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցում առավել քան մեկ անգամ և առավել քան հստակ արտահայտված է, բազմաթիվ մակարդակներով, առավել ևս ամենաբարձր մակարդակով, առավել ևս բավական վերջերս, եթե կարող եմ հիշեցնել, մինչև մեր այս դիմակային կյանքը, երբ որ կար ճանապարհորդություն, վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ Գերմանիա և հանդիպման ժամանակ Գերմանիայի կանցլերի հետ, այդ դիրքորոշումը ևս մեկ անգամ արտահայտվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ արձագանքեք, պարոն Սիմոնյան։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, իրականում ես չեմ դատում մեր բարեկամ գործընկերների հայտարարությունները, ես պարզապես դրանց ուղված մեր դիվանագիտական կորպուսի վրա վերահսկողության իմ գործառույթն եմ իրականացնում, հասկանալու համար ինչ արձագանքներ եք դուք տալիս և ինչպես եք պատրաստվում այդ ամենին դիմագրավել։ Այն, որ նորություն չէ այս ամենը, բոլորս գիտենք, և մենք էլ պարլամենտական դիվանագիտության շրջանակներում մեր ուժերի ներածին չափով նպաստում ենք, որ Ադրբեջանը իր հակահայ քարոշչությունը չկարողանա տարածել ամբողջ աշխարհով մեկ, բայց
Առաջնային մանդատը դա դիվանագիտական կորպուսին է տրամադրված, եւ եթե նման հակահայ որևէ հոդված է տպագրվում կամ որևէ պետություն ոչ այնքան ամբողջական ինֆորմացիա ստանալու պատճառով որոշակի հայտարարություններ է կատարում, ես իրավունք ունեմ մեղադրելու դիվանագիտական կորպուսի ավելի պասիվ աշխատանքի եւ հայցել ավելի ակտիվ աշխատանք այս կապակցությամբ։ Եթե հակահայ մեկ հոդված է տպագրվում, ես ակնկալում եմ, որ առնվազն 10 նմանատիպ հոդված հակա-ադրբեջանական կամ իրականությունը բացահայտող հոդված մեր դիվանագիտական կորպուսից մենք ստանանք, եւ իմ ակնկալիքը հենց դրանում է կանոն։ Շնորհակալություն, պարոն Սիմոն, անկեղծ ասած, իմ մոտ պատճառ ստեղծել, դուք ընկալում եք, որ ես ձեզ քննադատում եմ։ Մենք սովորաբար այստեղ ավելի սպասում ենք քննադատություն ձեր կողմից։ Ես որևէ նպատակ չունեմ ձեզ քննադատելու, բայց ես նպատակ ունեի առավել սրելու բոլորիս ուշադրությունը այն փաստի վրա, որ մրցակցությունը քարոշական դաշտում եղել եւ մնում է գործառույթ մշտական։ Դիվանագիտական ծառայության գործառույթների վերաբերյալ, անկեղծ ասած, ես չեմ կարողանա ձեզ ինձ հատկացված 30 վայրկյանում ներկայացնել ամբողջ ծավալը, բայց երբ որ ես ձեզ ասացի, որ վերջերս Washington Times-ում հոդված է դուրս եկել, դա դիվանագիտական ծառայությունից դուրս չի եկել, բայց դուրս է եկել, և կան այդ առումով նույն խորհրդարանական հարթակներում մենք ունենք բավական լավ փորձ աշխատելու խորհրդարանական հարթակներում այդ քարոշությանը առնչվելու առումով և կառուցելու մեր այդ քաղաքական գիծը, և այստեղ ես կարծում եմ, որ արտաքին գործերի նախարարության և խորհրդարանական մեր գործընկերների միջև գործում ունի ձևավորված բավական լավ համագործակցություն, ես այս ասում եմ այն իմաստով, որ նման համագործակցությունը ձևավորում է բոլոր այլ մակարդակներով, բոլոր հնարավոր մակարդակներով, բոլոր մեզ հասանելի գործիքներով, որովհետև սա մեր, այսպես ասած, ամենամեծ, ամենահիմնական մարտահրավերներից մեկն է, որովհետև վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, որը մեզ համար, մեր երկրի համար, Լեռնային Ղարաբաղի համար անվտանգային ամենամեծ մարտահրավերն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լիլիթ Մակունց, ընտրեմ։ Շնորհակալություն։ Մինչ հարցս կառավարության ուղղելը, շատ կարճ անդրադառնամ իմ գործընկեր Տարոն Սիմոնյանի հարցին, որը կապված էր այն հայտարարության հետ, որը մեջբերել էր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը Գերմանիայի Դաշնության կողմից ճանապարհորդության ցուցումների առնչությամբ։ Ես հարցում եմ արել իմ գերմանացի գործընկերներին, և նրանք ինձ ուղարկել են մեկ այլ հղում, որով 2017 թվականին ցուցումները եղել են ճիշտ նույնը առանց որևէ բարի փոփոխության, և անհրաժեշտության դեպքում կարող են տրամադրել նաև ընդդիմադիր գործընկերներին։ Հիմա հարցս ուղում եմ Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին։ Պարոն նախարար, մոտ 2 ամիս առաջ ընդունվեց օրենք, համաձայն որի կառավարության կողմից սահմանվող մասնագիտությունների ուղղությամբ սովորող և միաժամանակ արկա ուսուցման մագիստրատուրայում, ասպիրանտուրայում և օրդինատուրայում սովորող ուսանողները կարող են իրենց եկամտահարկը փոխանցել ուսման վարձավճարին, քանի որ արդեն մոտենում են ընդունելության քննությունները մագիստրատուրայում և ասպիրանտուրայում, երիտասարդները անհամբեր սպասում են, արդյոք նախարարությունը արդեն սահմանել է այն մասնագիտությամբ կարող են ուսանողներն օգտվել օրենքի այս հնարավորությունից։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, Տիկին Մակունց, ճիշտ նշեցի, որ 2 ամիս առաջ է ընդունվել, և մենք նաև ձեզ հետ միասին սերտ աշխատել ենք այդ ուղությամբ, հիմա կառավարության որոշման նախագիծը շրջանառում է արդեն, կուզեմ ասել, որ արդեն ունենք որոշակի մասնագիտությունների խմբեր, որոնք սահմանել ենք, բայց շատ ցանկանենք դրանց չբարձրաձայնել այս պահին, որպեսզի մենք կարծիքները գերատեսչությունից էլ ստանանք և վերջնական հրապարակենք, կարծում եմ կմնանք այն ժամանակացի շրջանակում, որը սահմանվել է, բայց ուզում եմ
մի քանի տեղեկություն այն ամենայնիվ բացեմ, STEM ուղղությամբ մասնագիտությունների, STEM ուղղությամբ 42 մասնագիտությունների ենք առաջարկել, հայագիտության և տարածաշրջանի պետությունների 11 մասնագիտություն, արվեստի 11 մասնագիտություն, արդյունաբերություն և շինարարություն 7 մասնագիտություն, մանկավարժություն 5 մասնագիտություն, սոցիալական ոլորտի 5 մասնագիտություն, գյուղատնտեսական ոլորտի 4 մասնագիտություն, ընդհանուր առմամբ 84 մասնագիտություն, բայց ուզում եմ էլ շեշտել այս թիվը վերջնական չսահմանենք, մինչև որ վերջնական կստանանք գերատեսչությունից կարծիքներ և կտանենք կառավարության որոշմամբ հաստատելու։ Շնորհակալություն։ Արձագանք խնդրեմ։ Շնորհակալություն ընդհանուր ոլորտների նշելու համար, որովհետև այնուամենայնիվ ուսանողները ընդհանուր պատկերացում կկազմեն և 84-ը բավականին մեծ թիվ է, նաև դրա համար եմ շնորհակալ, իսկ կարող ենք արդեն ասել մոտավորապես վերջնաժամկետը որն է, որ ուսանողները հետևեն կառավարության նիստերին և որոշումներին։ Շնորհակալություն։ Ես եթե չեմ սխալվում, մագիստրատուրայի ընդունելությունը սկսվում են 15-ին կամ 20-ին և մինչև այդ ընդունածքը կլինի։ Այո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Ռիփսիմե Գրիգորյան։ Շնորհակալություն, Մեծարգով վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, իմ հարցը ևս վերաբերում է պարոն Արայքալությունյանի ղեկավար գերատեսչության։ Մի քիչ բարձր էլի։ Իմ հարցը ևս վերաբերում է կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարությանը։ Ներեկություն, ես հիմա պիտի դիմակս հանեմ միայն հարցը տալու համար։ Փորձեմ այսպես, այսպես հարմար է, այսպես ո՞ւմա։ Շատ լավ։ Հարցս վերաբերում է ազգային գրադարանում մայիսի սկզբին տեղի ունեցած արտակարգ իրավիճակին, մասնավորապես սերվերների հրդեհմանը, և քանի որ մամուլում և սոցցանցերում քննարկումները չեն դադարում, եթե կուզեք կան շահարկումներ այն մասին, թե ինչ տվյալներ ենք կորցրել, արդյոք կան կորուստներ, թե չկան, մետադատաների և բազաների հարցում ունենք կորուստներ, կամ հիմնական բազաներում ունենք կորուստներ, թե չէ, և ինչ փուլում են վերականգնման աշխատանքները։ Խնդրում եմ սրան պատասխանեք, հետո արձագանքին մի փոքր ևս հարց կունենամ։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Խնդրեմ, պարոն Հարություն։ Իսկին Գրիգորյան, շնորհակալություն հարցի համար, էլի լավ հնարավորություն է շարկումներին վերջ տալու, թեպետև ազգային գրադարանը ամենասկզբից հայտարել է, որ ուրեմն թվայնացված նյութերի կորուստ չի եղել, ասեմ ավելին, հրդեհել չի եղել, պարզապես որոշ սարքերի ամենայն հավանականությամբ կարճմիացում, բայց մենք դիմել ենք նաև համապատասխան մարմիններին, որպեսզի վերջնական եզրակացություն տան, արդյոք այդտեղ դիտավորություն եղել է, թե տեխնիկական խնդիր է։ Սերվերները հիմա վերականգնվում են, ըստ էության 3 սերվեր վերականգնվել է և պարզվել է, որ վնաս չկա, այսինքն կաշխատեն, և այսօր առավոտյան եմ խոսել ազգային գրադարանի ղեկավարի հետ, իրենց հավաստիացմամբ հաջորդ շաբաթ արդեն նյութերը կսկսեն հասանելի դառնալ հանրությանը, ասեմ ավելին, իրենք նոր կայք ունեն մշակած և ընթացս նաև փորձում են կայքը շահագործման հանձնել արդեն նոր հարթակի վրա, եթե հասցնեն նաև նոր հարթակի վրա կլինի, նաև շեշտեմ, որ այդ թվայնացված նյութերը ևս 2 տեղ պահվում են, այսինքն եթե նույնիսկ այդ սերվերները փչացած լինեին, չեն վարվել, չեն շարքից դուրս չեն եկել, համենայն դեպս դրանցից 3-ը նյութերը պահպանվել են և կորուստներ չկան, դրանք շուտով հասանելի կլինեն։ Արձագանք։ Շնորհակալություն, սա իհարկե կարևոր էր իմանալ պարզաբանումներ ստանալու համար, մի հավելյալ հարց կապված հենց ամպային տիրույթ տեղափոխվելու հետ, պահպանվում են էլի այլ սերվերների վրա, որովհետև ազգային գրադարանի տնօրենը կարծեմ հայտարարություն տարածեց այն մասին, որ աշխատանքներ են տարվում, որպեսզի նաև ամպային տիրույթում ունենանք, ոչ միայն, այսինքն էլի hard տարբերակով ունենանք սերվերների վրա, այլ նաև ամպային տիրույթում և շատ ավելի ապահով կլինեն այս աշխատանքները, այս ուղղությամբ աշխատանքները ինչ փուլում են։ Եվ մի փոքրել հարց էլի կապված այս անգամ քաղաքացիներից ազգային գրադարանի հետ, ունենք մոտավոր պատկերացում, թե երբ հնարավոր կլինի գրադարան այցելել, էլի պահպանելով բոլոր հակահամաճարակային միջոցառումները, համաճարակային միջոցառումները։
Շնորհակալություն, անպայն տիրույթ տեղափոխելու հարցն են քննարկել, բայց մասնագետները ասում են, որ դա շատ ավելի երկար ժամանակ կխլի, քան սերվերների միջոցով այդ հասանելիությունը ապահովելը, բայց նաև քննարկում ենք նման տարբերակ, որովհետև դա եւս մի այսպես ապահով տեղ է, որտեղ կարող ենք պահել այդ նյութերը, բայց այս պահին նման գործընթաց չկա եւ ըստ էության գոյություն ունեցող սերվերներից ենք մենք մատակարելու ինֆորմացիան։ Ինչ վերաբերում է գրադարաններին բացվելուն, մենք պարբերաբար պարետատան հետ կրթական մշակութային հաստատությունների հետ կապված հարցերը քննարկում ենք եւ ըստ այդ նոր ընդունվող որոշումների խումբ առ խումբ բացում ենք հասանելիությունը, հիմա գրադարանների բացվելու հնարավորությունը քննարկման փուլում է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիգրան Ուրիխանյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հիմա երևի շատերը մտածելու են, Ուրիխանյանը կհարցնի են հիմնադրամի փողերի հարցն ինչ եղավ, դա սենց անեմ բարի ժպիտը սերևը, բայց ոչ, հարցս ցավոք սրտի այլ է, իսկ դրան մենք անդրադառնալու ենք այն պահին, երբ գլխավոր դատախազը դեր հարցերի կպատասխանի, իսկ նա կպատասխանի հենց այս դահլիճում ու շատ մոտ ապագայում, կրկնում եմ, մենք դրան դեռ անդրադառնալու ենք։ Հարցս ուղղված է բնականաբար վարչապետ Փաշինյանին, և դրանից առաջ ուզում եմ ավելնորդ հիշեցում անել, ավելնորդ հիշեցում, որ իմ քաղաքական հայացքները չեն փոխվում, նկատառումներս չեն փոխվում, սա ասում եմ նրա համար, որ հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի ենթատեքստ փնտրել հարցումս, շատ հատուկ եմ ասում։ Ես իհարկե տեսել եմ ձեր լայֆը, որտեղ դուք ասում եք, ով մեղմ եմ ասում, ով ինչպես ուզում է թող մտածի, տարբեր բաներ են խոսում, չեմ պատրաստվում ամեն ինչ հերքել, և չէի տա այդ հարցը, որը կապված է Միքայել Մինասյանի կողմից ձեզ ուղված մեղադրանքներին, եթե այն չլիներ մեղադրանք, որն ըստ էության անդրադառնում է բոլորիս, եթե Հայաստանի Հանրապետությունից մաքսանենք ապրանքով ինքնաթիռներ են պարբերաբար թռնում, ինչպես նա ասում է, կառավարության թույլ տվությամբ հատուկ, թռնում է բարեկամ Ռուսաստան, խնդիրներ են առաջացնում բարեկամ Վրաստանի հետ, հետո ձեր վարկանիշի վրա դա ազդելու է, կարող է դա ձեզ միևնույն լինի, բայց ինձ միևնույն չէ, որովհետև դուք իմ միակ հայրենիքի, իմ մայր Հայաստանի, իմ երկրի ղեկավարն եք, և հետո ինձ կարող է հանգարց մի տեղ տեսնեն, օրինակ Ռուսաստանում կամ Վրաստանում կամ Անգլիայում կամ Ճապոնիայում, ասեն ես են մաքսանենքների երկրի պատգամավորնա, դրա համար ես ձեզ խնդրում եմ, մի հատ ջախջախեք այդ մտայնությունները, արդյոք Հայաստանից մաքսանենք ապրանքով, մաքսանենք ճանապարհով, այսինքն ինքնաթիռներ են մեկնում, դա վերաբերի թե ծխախոտին, թե բրիլյանտին, թե ադամանդներին, չգիտեմ ուրիշ քարերին կամ ոչ քարերին, ես ձեզ խնդրում եմ անդրադարձեք այս հարցին, մեր բոլորիս վարկանիշը պահեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Ուրիխանյանը, Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ ձեր վարկանիշը պահելու անհրաժեշտություն չկա, պարոն Ուրիխանյան, որովհետև ինչպես վերջին 10 տարում ձեր վարկանիշը նկարագրելիորեն բարձր է, հետևաբար կարծում եմ այդպիսի խնդիր չկա, ինչ վերաբերում է Հայաստանը մաքսանեն երկրի իմիջին, ես կարծում եմ, որ այդ իմիջով հետաքրքրվողները կարծում եմ առաջին հերթին պետք է հետաքրքրվեն այն քրեական գործով, որը հարուցված է պետական եկամուտների կոմիտեում Միքայել Մինասյանի գործունեության հետ կապված, և որտեղ ըստ իմ ունեցած տեղեկությունների, որոնք քավլիցի առանց որևէ մեկի ամեղության կանխավարկածը խախտելու, ձեր նշած անձի հովանավորությամբ Հայաստանում, Հայաստան են ներկրվել ամենատարբեր բաներ, գյուղատնտեսական մթերքներ, ճոխության առարկաներ, շինանյութ, ինչ ասես, սելիտրայի անվան ներքո, և դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությանը պատճառվել է մոտավորապես 20 միլիարդ դրամի վնաս։ Ինչ վերաբերում է Հայաստանից ծխախոտի արտահանման
տիրույթի, ես ուզում եմ ասել, որ առնվազն վերջին 5 տարում, այդ համակարգում ոչ մի բան չի փոխվել, եւ եթե այդեղ կա պրոբլեմ, ուրեմն այդ պրոբլեմի պատասխանը պետք է առաջին հերթից պահանջել Սերժ Սարգսյանի աներ բանը, Միքայել Մինասյանի աներ Սերժ Սարգսյանից, առաջին հերթին իրենից։ Ինչ վերաբերվում է Մաքսանինք, ասեք դուք գիտեք, որ Կրասնոդար քաղաքում, կամ երկամասում բռնվել է Մաքսային բերով, Մաքսանինք բերով ծխախոտ, որը արտանվել է Հայաստանից։ Եթե հիմա հետ պատտենք իրադարձությունը եւ քննենք Հայաստանի հարկային մարմինների գործողությունները, այդ գործողությունների մեջ ոչ մի բան չի կարող փոխվել։ Որտեղ որևէ բան փոխվելը կլինի ապօրինի, որովհետև մարդը գալիս է ասում է, ես ծխախոտ եմ արտանում Հայաստանի Հանրապետությունից, օրինակ Աղվանստան, եւ թռնում եմ Ռուսաստանով դեպի Աղվանստան։ Եվ այդ մարդը թռնում է օրինական ձևակերպումը։ Եթե այսօր էլ լինի այդ նույն բերը, նույնքի ձևակերպումը թռնելու է։ Եթե ճանապարհին վայրեջք է կատարում Կրասնոդարում, օրինակ, ասենք բանի վերալիցքավորման պատճառաբանության, եւ բայց ծխախոտի մի մասը կամ լրի փորձարարվում բեռնաթափել ընդեղ, Հայաստանի իշխանությունը դրա հետ ոչ մի կապ չունի։ Արձագանքեք, ես ձեզ կշարունակեմ ձեր պատասխանը։ Պատգամավոր Ուրիխանյան, արձագանքեք։ Խնդրում եմ չհանդիմանել Հարգարժան փոխոսնակ Ալեն Սիմոնյանին այդ արտահայտության համար։ Շարունակեք, Հա, ինչ վերաբերվում է մնացածին, ես կարծում եմ, որ հիմա, օրինակ, շատ մարդիկ հարցնում են, ասում են, բայց կոռուպցիոներները ինչի չեն սսկվում։ Ես կարծում եմ, որ նրանք վերջին օրերի իրադարձությունների արդյունքում կսսկվեն, թույլ տվեք համոզմունք հարցնել, այդնել, որ կսսկվեն, որովհետև քրեական գործում ներգրավված մեղադրյալի պաշտպանական թիմին օրենքով սահմանված կարգով փոխանցվել են տեղեկություններ, որով մեղադրյալը և նրա ընտանիքը պիտի իմանան, թե ինչ խորը ցեխի մեջ են իրենք, որից դուրս պրծնել չեն կարողանալու, ասենք Սերժ Սարգսյանը, մնացածը, իրանք բոլորը, պապիկը, Շահգամից, կամ պապիկը Միշիկից, թորնիկը տատիկից, պիսոն պապիկից, և մուկնել, ամենակարևոր մուկը, վերջից քաշի, մեկա, չեմ պլստալու, պարոն Ուրիխանյան, բայց դուք ինձ այսօր քաշեցիք, որովհետև ձեր հարցի պատասխանը հետս բերել էի, և ձեզ եմ փոխանցում, հույս ունեմ կբավարար։ Հաջորդ հարցը Հովհաննես Իգիթյան։ Շնորհակալություն, հարցը հավանաբար առողջապահության նախարարին եմ ուղված։ Նայեք, հա, հաշվի առնելով երկրների փորձը, հաշվի առնելով առողջապահության համաշխարհային կազմակերպության խորհուրդները, Հայաստանը ևս անցնում է, այդպես ասած, հա, կորոնավիրուսի հետ ապրելու, համատեղելու, գոյատևելու, ակտիվ կյանք ունենալու նոր փուլ։ Մենք ունենք բազմաթիվ խորհուրդներ, թե պարետատնից և կառավարությունից և մասնագետներից, ինչպես վարվել, օրինակ, արդյունաբերական հիմնարկներում և այլ տեղերում, հա, կրթական օջախներում, դա պարզ երևում է, մենք դա տեսնում ենք, և մենք տեսնում ենք պարետատունը ավելացնում է իր վերահսկողությունը այդ կազմակերպությունների սեփականատերի նկատմամբ, բայց մի հարց ինձ թված, որ մի քիչ ավել ուշադրության կարիք ունի, դա ընտանիքներում անվտանգության հարցը։ Նայեք, հա, մենք ունենք ցավոք նաև մահվան դեպքեր, և հիմնականում այդ դեպքերը կապված են
տարիքավոր կամ ուղեկցող հիվանդություններ հիմնականում, նո, պարզ ասենք, հա, ժողովրդի լեզվով, մեր ծնողների, տատիկ-պապիկների անվտանգության հարցին։ Ինչ եք կարծում, ինչ ավել բան պետք է անենք, որ ոչ միայն այն բաց հիմնարկներում, այլ նաև ընտանիքներում մենք կարողանանք ստեղծել այդպիսի անվտանգ պայմաններ, հատկապես խոցելի խմբի մեջ մտնող մարդկանց համար, որ նվազագույնի հասցնենք այս, այդպես ասած, հա, տարիքավոր կամ ուղեկցող հիվանդության մարդկանց կյանքը եւ առողջությունը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կպատասխանի։ Շնորհակալություն պարոն Ինգիցյան հարցի համար։ Իրականում դուք ճիշտ եք, եւ այդտեղ մի ինստիտուցիոնալ խնդիր կա, որովհետեւ հիմնար ձեռնարկությունները, գրասենյակները, այդ թվում նաև փողոցում մարդկանց վարքագիծը հնարավոր է իրավական ակտերով կարգավորել, բայց ներ ընտանեկան հարաբերությունները իհարկե դրանցով հնարավոր չի կարգավորել, եւ այդտեղ պետք է աշխատի գիտակցության բարձրացումը, ուղեցույցների եւ խորհուրդների տրամադրումը, եւ մենք այս ամեն ինչի ամենասկզբից էլ միշտ առնվազն հարային կոմունիկացիայի մակարդակում այդ խնդիրը շեշտադրել ենք, որ այո, հիվանդությունը կա եւ այն դժբախտաբար ավելի մեծ է, ավելի մեծ ուժով է խոցում մեր այն հարազատներին, որոնք որ կամ շատ մեծ են տարիքով, հիմնականում 65-70-ից բարձր, կամ նույնիսկ երիտասարդն, բայց ունեն մի քանի քրոնիկ հիվանդություններ, հիմնականում շաքարային դիաբետ, որը շատ տարածված է Հայաստանի Հանրապետությունում մեր ոչ առողջ ապրելակերպի պատճառով, զարկերակային հիպերտենզիա, որը կրկին էլի շատ տարածված է Հայաստանի Հանրապետությունում, էլի կրկին ոչ առողջ ապրելակերպի պատճառով, հիմնականում աղի մեծ քանակների օգտագործման, ծխելու, սրտի իշեմիկ հիվանդության եւ թոքերի այլ հիվանդությունների պատճառով։ Եվ մի բան էլ շեղվելով ասեմ, որ այդ հիվանդությունները շատ հաճախ հայտնաբերում են մենք առաջին անգամ, երբ որ նրանք հիվանդ են լինում կորոնավիրուսով։ Եվ այդ առումով մեր խորհուրդները իրականում մի քիչ տարբերվում են մեր մյուս քաղաքացիների ուղված խորհուրդներին, որոնց մենք ավելի ինտենսիվ ենք սովորեցնում ապրել կորոնավիրուսի հետ, կրելով դիմակ, խորհուրդ տալով հաղթանել ձեռքերը եւ պահպանելով սոցիալական հեռավորությունը, տարբերվում են նրանով, որ մենք այդ քաղաքացիների միևնույնն է շարունակում ենք խորտալ հնարավորինս քիչ շփվել մարդկանց հետ, նույնիսկ պաշտպանելով այդ ամեն ինչը, հնարավորինս քիչ դուրս գալ փողոց, նույնը խորտ ենք տալիս մեր մյուս քաղաքացիներին իրանց այդպիսի հարազատների հետ շփումներում, ու նաև փոքր կարգավորումներ կան, օրինակ խանութներում ժամերի հատկացումը այդ մեր քաղաքացիներին, այսինքն այո, համաձայն եմ, որ մենք պետք է հավելյալ ջանքեր գործադրենք իրանց պաշտպանելու, բայց ներընտանեկան պաշտպանությունը, բացի իմ ասած հանրային գիտակցությունը բարձրացնելուց, ընտանիքի մյուս անդամներին սովորացնելուց, թե ինչպես է պետք իրանց հետ շփվել կամ ինչպես իրանց հետ պետք է չշփվել, ուրիշ դաշտում մի քիչ դժվար եմ պատկերացնում եւ միշտ իմ օրինակի վրա բերել եմ, օրինակ ես ունեմ 84 եւ 85 տարեկան տատիկ եւ պապիկ, որոնք բարեբախտաբար դեռ ողջ են, ես իրանց չեմ այցելում, սկզբունքորեն չեմ այցելում իրանց, որովհետեւ ես իրանց վտանգելու եմ, եթե այցելեմ, իրանց հետ փորձում եմ շփումները կազմակերպել հեռավար ձևով եւ իրանց սահմանափակել եմ ընդհանրապես շփումները մյուսների հետ։ Ծնողներիս քիչ եմ այցելում, իրանք ասենք 65-60 տարեկանի շրջանակներում են եւ նույնը իրանց խորհուրդ են տալիս՝ պարտադիր կրել դիմա, քիչ դուրս գալ փողոց, խանութներ գնալ միայն սահմանված ժամերին եւ այլն։ Կարծում եմ, ուժեղացնելով հանրային կոմունիկացիան, օգտագործելով տարբեր հարթակները, պետք է պաշտպանենք մեր այդ քաղաքացիներին եւ շարունակենք ապրել կորոնավիրուսի հետ դժբախտաբար։ Արձագանք։ Պարոն նախարար, դուք իմ հարցի շեշտադրումը լրիվ ճիշտ ձևով ներկայացրեցիք, ինչպես որ ես փորձեցի ասել եւ դուք ընդգծեցիք, այսինքն կան հիմնարկներ եւ կան նույնիսկ հասարակական տեղեր, որտեղ մենք որպես պետություն կարող ենք նաև վերահսկել եւ որոշ դեպքերում պարտադրել պայմանները, իսկ ընտանիքը այն տեղն է, որը լրիվ, ինչպես ճիշտ եք ասել, գիտակցության վրա է հիմքը դրված, եւ բայց ինձ թվում է, որ մի շեշտադրում մենք պետք է անենք, երբ որ մենք ասում ենք, որ ինչ որ մեկը մահացել է, բայց քանի որ ունեցել է ուղեկցող հիվանդություն, մենք պետք է նաև շեշտադրենք, որ այս մարդը այս
ուղեկցող հիվանդության հետ համատեղ կարող էր 20-30 տարի ապրել եւ այս ընտանիքը կունենար ծնող, չգիտեմ, տատիկ, պապիկ եւս 20-30 տարի, եթե ինչ որ մի անզգուշ կամ որոշ խորհուրդներ չհետեւելու, խորհուրդներին չհետեւելու պատճառով այդ վարակը եկավ եւ այս մարդուն հասավ եւ ինքը մահացավ իհարկե կորոնավիրուսից, իհարկե նաեւ ուղեկցող հիվանդությունից, բայց հիմնական պատճառը այն է, որ եղել է ինչ որ անզգուշություն։ Շնորհակալություն։ Ճիշտ եք ամբողջովին, պարոն Իգիթյան, նույնիսկ մենք հաճախ մտածում ենք, որ իրական պատմությունները ներկայացնենք, թե ինչպես են օրինակ ավելի մատների արանքով նայող երիտասարդները անզգուշությամբ վարակում իրենց տարեց կամ քրոնիկ հիվանդություններով հարազատներին, ինչը բերվում է նրանց մահվան, մի քիչ զգացմունքային թեմա է, այնց չեն կողնորոշվել դեռ դա ինչպես անել, բայց ես միանշանակ կողմ եմ, որ դա պետքա ցույց տալ, դժբախտաբար մենք նաև ունենք հանրային հավաքներից նման սերված մահեր վատի մաստով, երբ որ էլի չեն ենթարկվել պարետատան պահանջներին, կատարել են մեծ միջոցառումներ և նման մարդիկ, որոնք որ նույնիսկ չեն էլ մասնակցել այդ միջոցառմանը, այլ եղել ասենք մասնակիցների ընտանիքի անդամ կամ նրանց հետ շփված անձինք, դժբախտաբար իրանց այո քրոնիկ հիվանդությունների բարդության պատճառով մահացել են, և ես վստահեցնում եմ, որ այդ մահերի մեծ մասը իրանք դեռ այո մի քանի տարի կկարողանային ապրել, կառավարելով իրենց հիմնական հիվանդությունները, այսինքն նույնիսկ ունենալով քրոնիկական հիվանդություն, մենք կարող ենք դեռ երկար ապրել կառավարելով այդ քրոնիկ հիվանդությունները, չվարակվելով այս հիվանդությամբ։ Շնորհակալություն։ Հրանտ Այվազյան։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն, ուզում եմ անդրադառնալ 2019 թվականին հաստատված և կատարված որոշ ծրագրերի, ըստ 19 թվականի պետբյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվության, ունենք օրինակ գյուղատնտեսության արդիականացման ծրագրի համար նախատեսված ըստ տարեկան պլանի 2,306,945,000, հա, փաստացի ծախսվել է 868,441,000, հա, մոտավորապես 1.5 միլիարդ գումար տարբերություն է տալիս, օրինակ կրթական ոլորտի ապահովումում ունենք 9,897,726,000, ծախսվել է 3,295,000,000, մոտավորապես տարբերությունը 6.5 միլիարդ, ունենք մարզերի մշակութային զարգացման ծրագիր, որտեղ որ նախատեսված էր 270,771,000, բայց ծախսվել է փաստացի 75,028% տարբերությունը, Հայաստան Սփյուռք գործակցության ծրագիր, այդտեղ 1% է ծախսվել, և այսպես կան շատ տողեր, օրինակ առողջապահության համակարգի արդիական և արդյունավետության բարձրացման ծրագիր, որտեղ որ նախատեսված էր ասենք 3,5 միլիարդ մոտավորապես, բայց կեսն է ծախսվել, գյուղատնտեսության խթանման ծրագիր 6,6 միլիարդ, լավ, հարգելի կառավարություն, խնդրում եմ պարզաբանեք, որոնք են թեր ֆինանսավորման պատճառները, տվյալ ոլորտների անկարևորությունն են, ոլորտների պատասխանատուների ոչ կոմպիտենտ լինելը, մասնագետների պակասը, թե կան այլ պատճառներ, որ թեր ֆինանսավորում է տեղի ունեցել։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը կպատասխանի ձեր հարցին։ Հարցի համար շնորհակալ եմ և ներողություն եմ խնդրում, որ նույն ցուցակով չեմ կարող արձագանքել ձեր բարձրացրած հարցերին, բայց ուզում եմ վստահեցնել, որ մենք առաջիկայում այդ հնարությունն ունենալու ենք, պարոն Այվազյան, և չկա մի որևէ առանձին վերցրած կոնկրետ պատճառ, որը նկարագրի և լինի ունիվերսալ ու նկարագրի բոլոր շեղումները ծրագրային ցուցանիշներից, միայն ընդհանուր
գնահատականի մասին եթե խոսելու լինենք, ապա շուրջ 92-93% է եղել ընդհանրեն ծախսերի ճշտված ծրագրի կատարողականը 2019 թվականի բյուջեի ծախսային մասի, այստեղ էական դերակատարություն կատարողականի այսպիսի ցուցանիշի համար ունեցել են արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերը, որոնց կատարողականը համապատասխան ավելի ցածր է եղել, բայց առանձին վերցրած եւ ձեր թվարկած կարծում եմ դուք օգտագործում եք այն տեղեկատվությունը, որը բյուջետային գրասենյակի կողմից է պատրաստվել եւ համապատասխան ամփոփ տեղեկատվություն է, բավականին մանրամասն ներկայացված է հաշվետվության բազմաթիվ հավելվածներում եւ տեղեկանքներում յուրաքանչյուր ծախսային ծրագրի կատարման հիմնավորումը, բացատրությունները դրան շեղումների եւ բացի այդ նաեւ հանձնաժողովների ձևաչափով նախատեսվում է, որ ամեն առանձին ծրագրի համար դրա իրականացման պատասխանատու պետական մարմինը կներկայացնի արդեն կենթանի շփումով այն հիմնավորումները, որոնք պատճառ են հանդիսացել ծրագրային ցուցանիշների շեղումների։ Հետևաբար, եթե վերադառնանք ձեր վերջում ձևակերպած հարցին, ապա չկա որևէ ունիվերսալ բացատրություն, ձեր թվարկման հետ թույլ տվեք չհամաձայնվել պատճառների ձեր ունեցած վարկածի հետ, դրանցից յուրաքանչյուրը ունի իր բացատրությունը, բայց ընդհանուր առմամբ մենք արձանագրել ենք ձեր հետ միասին, որ ունենք խնդիրներ կարողությունների զարգացման իմաստով կառավարման տեսակետից ծրագրերի, ինչպես նաև բազմաթիվ այլ կարգավորումներ, մասնավորապես նույն արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերի կոնտեքստում, որտեղ մենք բացի նրանից, որ առաջնորդում ենք մեր ներքին օրենսդրությամբ նախատեսված պահանջներով, նաև ունենք անհրաժեշտություն համագործակցել դոնոր կազմակերպությունների հետ, այդ արտաքին աջակցությամբ, որ ասում եմ, նկատվում են վարկային և դրամաշնորհային ծրագրերը, որտեղ ունենք համապատասխան ավելի ցածր կատարողական։ Այնպես որ դուք այդ ձեր թվարկումը կարող եք, կարծում եմ, շարունակել, նաև այդպիսի թվարկման կարող եք ականատես լինել և ծանոթանալ հաշվեքնիչ պալատի կողմից ներկայացված եզրակացության մեջ տեղ գտած նկատառումներում, և ընդհանուր առմամբ պարզաբանումը հարցի այն է, որ մենք մանրամասնելու հնարավորություն ենք ունենալու, այնպես որ այս ձևաչափը չեմ կարծում, թե հնարավորություն կտա մանավանդ այդ ձեր թվարկած ցանկով անցնել և ավելի մանրամասն անդրադառնալ այդ շեղումների պատճառներին։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Ջանջուղազյան, ես պարզապես թվարկեցի, մի քանի թվեր ներկայացրեցի, որ անդրադառնան ոլորտներում։ Ես ասացի, որ կան առողջապահական ոլորտին, գյուղատնտեսության ոլորտի ծրագրեր, հա, կրթության ոլորտի, որոնք որ մեկ, ասենք, 20%-ով են եղել, կա որ 1%-ով, կա ընդհանրապես 0%-ով, 50%-ով, այդ թերֆինանսավորումը, երբ որ եղել է, դա պետք է պատճառներ ունենա։ Ասում եք տարեկան, ես ասեցի տարեկան պլանի մասին, ինչը որ հաստատվել է, ու փաստացի հետ եմ համեմատությունը սարել։ Տարեկան ճշտված պլանով մի այլ թվեր է, այդ էլ մեկ այլ խնդիր է, որ տարեկան ճշտված պլանը ինչպես է ձևավորվել։ Այդ դրա հետ է կապված, կարող եմ առանձին անդրադառնամ, մոտ 519 փոփոխություն է կատարվել, եթե չեմ սխալվում։ Եթե այդքան փոփոխություններ է կատարվում, մի գուցե տարեկան պլանը սխալ է հաշվարկված եղել հենց սկզբից, որ պետք է ճիշտ հաշվարկված լիներ, որ հետո այդ փոփոխությունները չտնեին։ Շնորհակալ եմ։ Թվով դուք անդրադարձաք կատարված փոփոխություններին, բայց սահմանափակումները, որոնք դրված են կառավարության համար բյուջեի կատարման ընթացքում վերաբաշխումներ կատարելու, թվով չեն սահմանափակված, դա ընդհանրապես ծախսերի, ըստ միջոցառումների և ծրագրերի վերաբաշխման համար 3%-ի սահմանափակման հնարություն է ընձեռած կառավարությանը, և այդ փոփոխությունները, որ իրականացվել են բյուջեի կատարման ընթացքում, իրականացվել են հենց այդ չափականակի շրջանակում։ Ինչ վերաբերում է այն դիտարկմանը, որ միգուցե սխալ է ծրագրավորված եղել, չի բացառվում նաև, որ ինչ-որ մի ծրագիր, մի միջոցառում լինի, որ այդպիսի նկարագիր էլ ունեցած լինի, բայց չի բացառվում նաև, որ ընթացից տեղի ունեցած զարգացումները, առաջնահերթությունները վերանայելու անհրաժեշտություն առաջացած լինեն, և դրանով պայմանավորված ոչ թե
ընկալվի որպես քարին փորագրված մեծություն այդ ծրագիրը, այլ ծրագրի համար պլանային այսպես ասած ցուցանիշը, այլ փոխարենը վերաբաշխում կատարելու ճանապարհով ճշտվի ծրագիրը եւ իրականացվի, բայց կարծում եմ, որ մենք այս բոլոր հարցերի մանրամասներին հնարություն կունենանք անդրադառնալ բյուջետային քննարկումների, հաշվետվության քննարկումների շրջանակում։ Շնորհակալ եմ։ Արտեմ Ծառուկյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարին, ինչ կարգավիճակում են նախարարության ոլորտային ռազմավարությունները։ Մենք գիտենք, որ այդ ռազմավարությունները ըստ հաստատած ժամանակացույցի պետք է ավարտվեին 19 թվականի սեպտեմբերին, սա առաջին հարցը։ Երկրորդ հարցը, ինչ կարգավիճակում է հիմա ռազմաարդյունաբերության կոմիտեն, ղեկավար կա թե չէ, ինչ է սպասվում առհասարակ։ Երրորդ հարցը, դուք ասել եք, տեղեկացրել եք նաև կառավարության 1476, եթե չեմ սխալվում, այդ որոշումով մի շարք ընկերություններ անցել էին ԲՏԱ-ի, ուրեմն, բալանսի տակ, ինչ տեղաշարժ ունենք այս առումով այդ ընկերությունների հետ կապված։ Ձեր հարցին պատասխանի բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, շնորհակալ եմ հարցի համար։ Առաջինը ռազմավարությունների մասով, մենք ի սկզբանե մեկ միասնական փաստաթուղթ էինք կառուցել ռազմավարությունների, բարձր տեխնոլոգիաների, թվայնացման և ռազմարդյունաբերության, որ այս փուլում նպատակահարմար է համարվել բաժանել երեք մասի իր ամբողջական հնգամյա պլանով և ժամանակացույցներով, գործողությունների պլանների քարտեզով, այսպիսով առաջիկա օրերի ընթացքում արդեն կառավարության մակարդակով կքննարկվի թվայնացման ռազմավարությունը և մեկ ամսյա ժամկետի ընթացքում նաև ռազմարդյունաբերության և բարձր տեխնոլոգիաների ռազմավարությունները, այսպիսով կունենանք ամբողջական երեք ռազմավարություններ իրենց ճանապարհային քարտեզներով և գործողությունների պլանով։ Ինչ վերաբերում է ռազմարդյունաբերության համալիրին, ապա ռազմարդյունաբերության ներողություն կոմիտեին, ապա այն լայն թափով և ամբողջ հզորությամբ աշխատում է։ Ես իմ տեղակալը և նաև ռազմարդյունաբերության կոմիտեն իր տեղակալի մակարդակով ամբողջ գործողությունները, ինչպես պլանավորված է, կատարում են։ Ինչ վերաբերվում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կառավարմանը անձնված ընկերություններին, ապա դրանցում նույնպես ակտիվորեն քննարկվում և կառուցվում են ռազմավարական զարգացման պլանները, որոնք առաջիկայում նույնպես կներկայացվեն կառավարությանը։ Շնորհակալություն։ Արձագանք համարձակ։ Շնորհակալություն, պարոն Արշակյան, առաջի մասով հասկանալի է, երկրորդը հետաքրքիր է, ուղղակի այդ բացակայությունը, ղեկավարի բացակայությունը չի բերում ոլորտում մի ինչ-որ չափով արդյունավետության անկմանը, թե չէ, և այդ ընկերությունների հետ կապված էլ մոտավորապես մենք ունենք ինչ-որ քայլեր, որ կարող ենք ասել, այ հիմա այս բաներն ունենք արած, մասնավորապես Չարենցավանի հաստոցաշինական և այլն էլ չթվարկեմ, արդեն գիտեք ընկերությունները, և մի հարց էլ ավելացնեմ, քանի ժամանակ ունենք, ինչ հարաբերություններ ունի նախարարությունը ոլորտային միությունների հետ, հանդիպումներ կան թե չէ, որքանով են դրանք արդյունավետ։ Նախ սկսեմ ռազմարդյունաբերության կոմիտեից, կարող եմ հավաստել, որ ռազմարդյունաբերության կոմիտեում ամբողջ աշխատանքները արդեն կրկնեցի, որ լայն թափով առաջ են ընթանում, հաշվի առնելով նաև լրացուցիչ ֆինանսական միջոցները, որոնք տրամադրվել են գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքներին։ Ինչ վերաբերվում է Չարենցավանի հաստոցաշինական գործարանին, այն ռազմավարական օբյեկտ է, թույլ տվեք փակագծեր չբացել այս ամբյոնից, կարող եմ միայն ասել, որ այնտեղ զարգացման ծրագրեր կան, որոնց վրա հիմա աշխատում ենք։ Մնացած առումներով կարծում եմ արդեն իսկ պատասխանեցի ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, Արթուր Մանուկյան։
Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս վերաբերում է մի շրջանակին, որոնք ինձ թվում է սպահին ամենաանպաշտպաններից մեկն են, դրանք անկախ արվեստագետներն են, դրանք նկարիչներ են, դերասաններ են, երաժիշտներ են, պարի մասնագետներ են, կինոյի ոլորտի մասնագետներ են, որոնք միշտ անկախ են եղել պետությունից, այսպես կոչված անկախ արվեստագետներն են։ Ես ունեմ զանգեր, բայց նաև պատկերացնում, թե այդ ինչ մեծ շրջանակ է իրանից կազմում, որոնք այս պահին որևիցե աջակցություն կամ չգիտեմ, որ ունեն, կամ եթե պետք է ինչ-որ աջակցություն մարդիկ ստանան, որ կարողանան իրենց դժվարությունները լուծել, ես խնդրում եմ, եթե կա ծրագիր, որը աջակցություն է տրամադրում այս ոլորտին, եվս մեկ անգամ բարձրաձայնեք, իսկ եթե չկա, խնդրում եմ ասեք, ինչ մտքեր կան այս ուղղությամբ։ Հարցին կպատասխանի Արայք Հանրությունյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, հատկապես վերջին երկու օրերին այդ հարցը առավել ինտենսիվ է քննարկում Միքայել Ոսկանյանի հայտնի գրառումից հետո։ Մենք այդ շրջանակների հետ կապ հաստատել ենք, ճիշտն ասած մինչև այդ էլ մենք ուսումնասիրել ենք այն երկրների փորձը, որոնք նման աջակցություն ցուցաբերել են Հայաստանի Հանրապետությունում։ Ամենամեծ խնդիրը այդ շրջանակին իդենտիֆիկացնելն է, որովհետև որևէ ռեեստր, որևէ ձևով գրանցում չկա, թեպետև պարոն Ոսկանյանը ասել է, որ իրենք առաջարկներ ունեն, և փոխնախարար Արա Խզմալյանի հետ, եթե չեմ սխալվում, այսօր պետք է հանդիպեին, եթե սխալվում եմ, այս օրերին պետք է հանդիպեն, և իրենք առաջարկներ ներկայացնեն։ Մենք հիմա նաև միջազգային փորձը հաշվի առնելով փորձում ենք այդ շրջանակը ստեղծել, և երեկվա քննարկումների արդյունքում նաև որոշում ենք կայացվել նախնական, որ անկախ նրանից, թե գործընթացները ինչ ընթացք կունենան, ունենալ նման ռեեստր անկախ ստեղծագործողների, որտեղ կնկարագրվի տարվա ընթացքում նրանց կատարված աշխատանքը, որպեսզի նման իրավիճակներում մենք կարողանանք այդ խմբին իդենտիֆիկացնել, որովհետև եթե հիմա մենք ասենք, որ աջակցում ենք ազատ արվեստագետների, կարծում եմ, որ դա բավականին մեծ խումբ կլինի, որի ապացուցողական բազան ինքը արդյոք արվեստագետ է, ինչով է զբաղված եղել, ինչ աշխատանք է կատարել այս ընթացքում, դժվար կլինի նկարագրել և ապացուցել։ Արձագանք։ Ճիշտ ասած, արձագանքս ուզում եմ օգտագործել, որ կոչ անելով իմ արվեստագետ ընկերներին, որպեսզի այս օրերին պրոակտիվ լինեն և գտնեն ճանապարհները պետության հետ իրենց համագործակցությունը, որը երբեք պարզ պատճառներով չեն նկատառել իրենց կյանքում, այս օրերին իրենք այդ քայլը անեն, իրենք գան և գրանցվեն և որևիցե կերպ իրենց մասին տեղեկություններ հայտնեն, որովհետև անկեղծ ասած ես էլ չեմ պատկերացնում, ինչպես ենք իդենտիֆիկացնելու նման մարդկանց։ Դե նայեք, դուք նույն ոլորտից լինելով ինքներդ չեք կարող որևէ լուծում դրա համար առաջարկել, դրա համար մենք առաջարկել ենք իրենց նաև մեզ հետ միասին, նաև հաշվի առնել միջազգային փորձը, փորձենք նկարագրել այդ խումբը, այդ խմբի մասնակիցներին, անդամներին, նրանց հետո արդեն քննարկենք, թե ինչ խնդիրներ են այստեղ առաջացել և ինչ հնարավորություններ ունենք։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Անկեղծորեն կարծում էի, որ հարցերի մեծ մասը պիտի ուղված լինի առողջապահությանը, համավարակին, և ես այլ հարց ունեի, բայց ստիպված պիտի հարցս ուղեմ առողջապահության նախարարին։ Պարոն նախարար, դուք ձեր գնահատմամբ դիմակ կրելու այս նոր խստացման ռեժիմը ինչ արդյունք կարող է տալ և որքան ժամանակից կարող եք արդեն գնահատել արդյունքները։ Համավարակով պայմանավորված առողջապահական համակարգի գերբեռնվածությունը այլևս ակնհայտ է և շատերը, այդ թվում մասնագետներ, խոսում են համակարգի փլուզման հնարավորության մասին։ Մեզ առհասարակ այդպիսի վտանգ սպառնում է, թե ոչ, ինչ
paragayum e aitpisi vtang sparnum yev inch ashxatankner e katarum ait ugutyamb zer gerateshutyun zer ghekavarats gerateshutyun yev michev ais tarva katrvatskov duk tsaxsereik nshel motapes 230 300 million tsaxsereik դեմ ուրեմն ձեռնարկվող միջոցառումներին առողջապահական ես կուզեի որ մասնավորեցնեք նաև այդ պարագան այդ հարցերը եւ թե որտեղից ենք մենք այդ միջոցները նաև ներգրավելու արդյոք մենք մեր միջազգային գործընկերներին այդ իմաստով նաև դիտարկում ենք ուրեմն որպես ուրեմն ներդրող որպես ուրեմն grantery kam ayl varkayin ուրեմն տեսքով առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը պատասխանի ձեր հարցին Շնորհակալություն պարոն Բաբաջանյան փորձում ձեր 3 հարցերին էլ անդրադառնալ չնայած մեր ժամանակը միշտ չէ հերիքում Առաջինը դու խոսեցիք ինչ երբ եւ ինչպես պետք է գնահատել խստացումների արդյունքները ես անկեղծ ասած խստացում չէի անվանի ես կանվանեի երևի վարկագծի նոր կանոնների ազդեցությունը եւ այդ գնահատականը կարծում եմ պետք է պարբերաբար տրվի եւ չպետք է սահմանափակվի ինչ որ մի կոնկրետ ժամանակահատվածում եւ նաեւ դրա համար որ մենք ամենօրյա ռեժիմով գրեթե անում ենք պարետատան նիստեր եւ այդ գնահատականները օպերատիվ կերպով տալիս ենք սակայն հիվանդության բնույթը հաշվի առնելով հիվանդության տարածման եղանակները, մեխանիզմները, ինկուբացիոն շրջանը հաշվի առնելով հիմնականում մասնագետները կարծում են որ որևէ միջոցառման հանրային սահմանափակման կամ սահմանափակումները թույլացնելու կամ նոր վարքագից դրսևորելու արդյունքները գնահատվում են 7-ից 14 օրվա ընթացքում մոտավորապես որտեվ հիմնականում հիվանդությունը սկսվում է 7 օրվա ընթացքում վարակի պահից բայց կարող է սկսվել մինչև 14 օրվա ընթացքում մեծ մասամբ դեպքերում Հետևաբար մենք կտեսնենք այդ արդյունքները, այսինքն այդպիսի փուլերով եւ ընդհանրապես երկիրները հաճախ իրենց քաղաքականությունները փոխելիս մոտավորապես նման քայլեր են վերցնում 7-14 առնոց քայլեր, որպեսզի ամեն քայլը անելուց առաջ գնահատեն նախորդ քայլի էֆեկտիվությունը։ Եվ մեր բոլորի կողմից այդ որդեգրված եւ պահպանվող կանոնները մեզ թույլ են տալու այդ գնահատականները տալով գնալ առաջ, որովհետև մենք ամեն ինչ պետք է անենք, որ չգնանք հետ, որպեսզի կարիք չլինի տոտալ լոկդաունների։ Երկրորդ մասով առողջապահական համակարգի վրա բեռը իհարկե մեծ է, եւ հատկապես մեծ է այն հիվանդանոցների վրա, որոնք որ զբաղվում են կորոնավիրուսով, եւ չէի ասի, որ այդքան մեծ է այն մյուս հիվանդանոցների վրա, որոնք որ այդքան ներգրավված չեն պրոցեսի մեջ, եւ մենք էլի ամեն ինչ պետք է անենք, որ թույլ չտանք այդ չակերտավոր կոլապսը, երբ որ մենք չենք կարողանա սպասարկել պացիենտներին, դրա համար տեղի է ունենում հզորությունների շարունակական զարգացում, նաեւ համադրելով այդ արդյունքների հետ, որի մասին մենք խոսում էինք ձեր առաջի հարցին պատասխանելիս։ Ինչ վերաբերում է թվային գնահատականներին, ֆինանսների, ես իմ խոսքում մի անգամ մեջբերել էի մի մեթոդաբանության մասին, որով գնահատվել էր, որ մենք հնարավոր է ունենանք 500 000 դեպք մինչև հունիսի վերջ, եւ եթե նման սցենար լինի, մեզ անհրաժեշտ կլինի մոտավորապես $300 million, դա գնահատական էր, բարեբախտաբար մենք չենք ունենա այդքան դեպք հունիսի վերջին, նույնիսկ նման ահագնացող տեմպերով աճելով, եթե արձագանքեք, ես կշարունակեմ։ Արձագանք։ Արձագանքը սուղված է նաև մեկ այլ հարցին, որ պարագային կարող է մենք խիստ կարանտինային ռեժիմին վերադառնանք, որտեվ այդպիսի հայտարարություններ եղել է նաև Պարետի կողմից եւ ձեր գնահատմամբ երբ անհրաժեշտ կլինի այդպիսի ռեժիմի գնալ թույլ չտալու համար նաև այդ փլուզումը, որի մասին նաև դուք փաստորեն ակնարկեցիք։
Ես պարոն Բավաջանյան շարունակեմ վերջի հարցի պատասխանը եւ վերադառնամ փաստորեն նորից երկրորդ հարցին։ Ուրեմն եւ հետեւաբար ֆինանսական կարիքները շատ ավելի համեստ են ի համեմատ այդ թվի, բայց բավական լուրջ են ի համեմատ ընդհանրապես առողջապահական ծախսերի եւ այդ ծախսերը եթե շատ կոպիտ գնահատենք, տատանվում են ամսական 1.5-ից 2 միլիարդ դրամի շրջանակներում եւ կախված կրկին ծավալման ծավալներից, մի քիչ լավ չի ստացվում, բայց այդպես է, կարող են տատանվել այդ շրջանակներում, դա ենթադրում է հիվանդանոցների պահպանման ծախսեր, աշխատավարձ եւ այլն, դեղորայք, սարքավորումներ, նոր հիվանդանոցների շինարարություն։ Ինչ վերաբերում է երբ կարիք կլինի լոկդաունի, ես կարծում եմ այդտեղ կարելի է կիրառել թե պարզ բանաձևեր, թե մի քիչ ավելի բարդ հաշվարկներ, երբ որ մեր քաղաքացիները կմնան առանց պատշաճ բուժօգնության, եւ խոսքը միայն հիվանդանոցային բուժօգնության մասին չի, որտեղ մենք բուժօգնություն տրամադրում ենք նաեւ տնային պայմաններում առողջության առաջնային պահպանման օղակի միջոցով, ինչի ուղղությամբ մենք հիմա շարժվում ենք եւ մենք հիվանդանոցները բեռնաթափելով թեթև ձևերը ուղարկեցինք տուն։ Սակայն կրկնում եմ, մենք պետք է բոլորով, հանրությամբ, ազգային ժողովով, կառավարությունով, բոլոր սեկտորներով այնպես անենք, մեր վարքագիծը այնպես դրսևորենք, մեր դիմակները այնքան ճիշտ կրենք, մեր ձեռքերը այնքան հաճախ ախտահանենք, որ այդպիսի սցենարի առաջ ստիպված չլինենք կանգնել։ Շնորհակալություն։ Արթուր Դալակյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարգելի պարոն վարչապետ։ Մեկ տարի առաջ մեր մոտ տեղի ունեցավ կառավարության փոփոխություն, որի հետևանքով արդեն իսկ այսօր ես որևէ դրական առաջտաս չեմ տերում կոնկրետ տրանսպորտի ոլորտում։ Ես այսօր, պարոն վարչապետ, հարց չունեմ, ես այսօր ձեզի առաջարկում եմ։ Ես առաջարկում եմ ձեզ, որպեսզի դուք ձեր դիրքորոշումը վերանայեք այս ոլորտի նկատմամբ, եւ այդ ցակուցիրի վելած ոլորտը փորձեք համախմբել մեկտեղ, ստեղծեք նոր տրանսպորտային կոմիտե, որ ես համոզված եմ նոր արդյունքներ կտա այս ոլորտի զարգացման հետ կապված։ Այս պարագայում ես ձեզ համոզեմ, փորձեմ, որ մոտակա 1-2 տարին էլ, 5 տարին էլ նման կառուցվածքով ոչ մի արդյունք չենք ստանալու։ Այսօր թե օդը, թե ջուրը, թե ցամաքը սպասարկող այդ ոլորտները պետք է հայտնվեն մեկտեղ, եւ իրանց վերահսկող տեսչական մարմինն էլ, որ այսօր առանձին այլ տեղում է գործում, նույնպես հայտնվի մի տեղ։ Հավաստիացնում եմ ձեզ, առաջիկա 1 տարում կունենաք լիարժեք լուրջ արդյունքներ։ Ես համոզված եմ, որ այդ արդյունքներով նաև բոլորս էլ կուրախանանք, որովհետև այս ոլորտը բոլորիս համար շատ կարևոր ոլորտ է։ Եվ այսօր ես չեմ ուզում ասենք, այո, այսօր ինչ-որ պայմաններ կա, հասկանում ենք, որ այս վիճակը ինչ-որ տեղ չի թողում զարգանալ, բայց մեխանիզմները փոխել պետք է աստղ։ Հին մեխանիզմերով այսօր ուզում ենք ասենք նոր նպատակների, ես չեմ հավատում, ես կուզենայի ձեր կարծիքը լսել, հարգելի պարոն վարչապետ, ինչ կարծիք եք այս հարցի շուրջ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Գիտեք, Հայաստանում մի հատ մեծ մոլորություն կա, որ հարց լուծելու համար պետք է մի հատ այդ հարցի նախարարություն ստեղծել։ Տենց որ գնանք, Հայաստանում այնքան նախարարությունների թիվը պետք է 5 անգամ ավելի շատ լինի, բայց նախարարությունները սովորաբար թիվը ավելանում է ոչ թե հարցի լուծման կոնտեքստում, այլ քաղաքական կոնյուկտուրայի կոնտեքստում։ Ինչ վերաբերում է տրանսպորտին, իհարկե պրոբլեմներ կան, եւ մենք ունենք պատկերացումներ այդ պրոբլեմները լուծելու մասին։ Ես չէի ասի, որ տրանսպորտի ոլորտում խնդիր չի լուծվի, մեր տրանսպորտի ոլորտում լուծվել է մի հատ շատ մեծ խնդիր, շատ մեծ խնդիր, որը տասնամյակներով չի լուծվի։ Հետ այն խնդիրն է, որ Հայաստանի քաղաքացիները գոնե կորոնավիրուսից առաջ, ասենք 60-50-60-70 եվրոյով թռնում են Եվրոպա, հետ են գալիս։ Դա շատ մեծ խնդիր է, որը լուծվել է։ Հիմա Երևան քաղաքում մենք ավտոբուսների պարկի թարմացման պրոցես ենք սկսում։
եւ այլն եւ այդպես շարունակ։ Մենք խնդիր ունենք նաեւ մարզային տրանսպորտը լուծելու խնդրի հետ, բայց մենք քննարկում ենք ունեցել, դա իրականում միակողմանի խնդիր չի։ Որովհետեւ այսօր դուք մի քանի անգամ խոսել եք այդ մասին, տրանսպորտի ոլորտի համակարգման մասին, եւ շեշտադրումներ եք արել, որոնց հետ ես անձամբ համաձայն եմ։ Բայց այդ հարցը մի կողմ չունի։ Այսօր մենք պետք է հաշվենք, որ Հայաստանի տասնյակ, նու տասնյակ, 20,000 կարծեմ քաղաքացիներ տաքսի վարելով են, իրանց ընտանիքը պահում։ Երբ որ մենք տրանսպորտի ոլորտը այնպես համակարգենք, որ այստեղ ամեն ինչ հասարժ զգաստ վիճակում լինի, պետք է նաև այս մյուս դրա սոցիալական էֆեկտները կարողանանք լուծել։ Մենք օրինակ համաճարակից առաջ կարծում ենք, որ արդեն մոտեցել ենք այդ եզրին, որ պետք է այդ ձևով այդ հարցը լուծենք։ Բայց մի չասեք համաճարակը պատճառ ենք բերում, բայց հիմա պետք է հասկանանք սոցիալական վիճակը, երբ որ վերադառնանք, իսկ մեր կարծիքով մյուս տարի կվերադառնանք 2019 թվականի տնտեսական աճի տեմպին, ձեր ասածը մենք կանենք։ Մենք իմիջիայլոց որոշել ենք, որ այդ կանոնակարգումները, օրինակ օդանավակայանի շրջակայքից պետք է սկսենք ու տենց փուլ առ փուլ, էլի ոչ մի անգամից իրականացնենք այդ թվում ներմարզային տրանսպորտի հարցի լուծումը։ Բայց այստեղ էլ ա գալու շարքումներ, որ այ մոնոպոլիաներ եք ստեղծում, ես եք անում, են եք անում, բայց մենք ասում ենք ոչ, պետք է մեր քաղաքացիները քաղաքակիրթ տրանսպորտից օգտվելու հնարավորություն ունենան։ Օրինակ տարածքային տրանսպորտի նախարարություն իրականում կա, եւ շատ լավ ծրագիր են մշակել, որ օրինակ բաները, երթուղիները մրցույթի դրվեն ոչ թե մի ուղություններով, այլ օրինակ ամբողջ մարզով։ Որտեւ այսօր ինչ պրոբլեմ ունենք մենք այն շահավետ երթուղիներում մրցույթի բանա մեծ թվով մասնակիցներ են, իսկ գյուղեր կան, որոնց ուղություններով այդքան շահավետ չի, ընդհանրապես ոչ մեկ մրցույթին չի մասնակցում։ Դրա համար գաղափարն էնա, որ ամբողջ մարզը լոտով դրվի, որ շահութաբերի շահույթների հաշվին սպասարկեն նաև ոչ շահութաբեր ուղությունները, որ այդ գյուղ կանոնավոր ուղևորափոխադրում տեղի ունենա։ Այնպես որ ձեր առաջարկներն է կարող եք ուղարկել, բայց ես միանգամից ասեմ, բովանդակային առումով շատ ուշադիր կծանոթանանք, իսկ գերատեսչություն ստեղծելու առումով եկեք չանենք տենց բան։ Որտեւ այդ գերատեսչության առումով մենակ այդ պաշտոնյաների տրանսպորտի հարցն ա լուծվում, ծառայական մեքենա եւ այլն ու տենց։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ես համոզված եմ, որ դուք էլ ուրախ չեք լինի, որ մենք մասնակի հաջողություններով պետք է փորձենք ուրախանանք։ Ես իմ առաջարկը ավելի շատ խորքային է, ու ես գտնում եմ, որ մենք պետք է շարժվենք մեխանիզմների փոփոխությունով։ Եթե տվյալ ոլորտը ինքը չմեխանիզացվեց, այս բառը ուղղակի արտացվեց, ինքը ոլորտը ապագա չենք ունենա։ Կունենանք մասնակի հաջողությունները, բան չունեմ ասելու, մի օր 50 ավտոբուս, մի օր 3, մի օր չեմ անում։ Իդեպ շեշտեմ ձեզ, ներմարզային տրանսպորտի մեջ մենք ունենք նաև սենց խնդիր, այսօր մրցութային հանձնաժողովները կանոնակարգված չեն, թե ինչ ձևի մրցույթներ իրականացնեն։ Այո, համաձայն եմ, մարզային ինչ-որ հավատացեք, այսօր ներմարզային տրանսպորտը մրցույթը իրականացնելու, բայց չենք հասկանում, ինչ այստեղ ենք խոսում մեխանիզմի մասին։ Մրցույթները ովքեր են իրականացնում, տնտեսվարողը ով է, սպասարկողը ով է, հետագայում փոխադրողը ում է պետք աշխատի, ու այսպես գնալու է շարունակ։ Մենք ինչ ենք առաջարկում ձեզ, ստեղծեք իրականից մի համակարգ, մի մեխանիզմ, բոլորը հավաքվեն միտեղ, ու հավատացեք, եթե լուրջ աշխատանք տանեք, այդ աշխատանքը լուրջ արդյունքներ մեր մոտ կտա։ Այսօր մասնատված է ամբողջությամբ, ներմարզային տրանսպորտը այսօր սպասարկելու է մարզպետարանը, մարզայինը մեկ ուրիշը, քաղաքայինը մեկ ուրիշը, ոչ մեկ մեկտեղ չեն, մենք պետք է տրանսպորտը մեկտեղ տենանք, մեկ մտածելակերպ, մեկ ձևով էլ քայլել արել։ Այս է իմ առաջարկը։ Տարածքային կառավարման նախարարությունը ձեր ասած բոլոր հարցերի պատասխանը տվող ծրագիր մշակել է, ես կխնդրեմ նախարարը ձեզ կուղարկի, նայել եք, գոհ չեք, մենք գոհ ենք։ Սրփուհի Գրիգորյան, հանում եք հարցը։ Շնորհակալություն, դիմակն եմ հանում։ Հարցը Զարուհի Բաթյանին էր ուղված, բայց քանի որ ինքը այնտեղ չի, եթե նպատակահարմար գտնի, կխնդրեմ, որ պարոն վարչապետը պատասխանի։ Համավարակը հատեց մանկատան և տարեցների տուն ինտերնետի սահմանները։ Որն է պատճառը, դա ում թերացումներ և ինչպես են հիմա նշված հաստատությունների շահառուները։ Եթե դիմակ չկրելու համար քաղաքացին տուգանքի է ենթարկվում,
Ապա այս դեպքում ինչ պիտի արվի? Շնորհակալություն։ Արցինք պատասխանի Արսեն Թորոսյան առողջապահության նախարար։ Ին Գրիգորյան, քանի որ Տիկին Բաթոյանը չկա ամեն դեպքում, ես պատասխանեմ ձեր հարցի մի մասով, առողջական վիճակների, թե ինչ գործողություններ են արվում եւ արվել եւ արվելու, որպեսզի պարզ դառնա։ Ուրեմն դեռ փետրվար ամսից մենք հատուկ հրահանգներ ենք տվել բոլոր փակ տիպի հաստատություններին, դրանք տուն ինտերնատներն են, խնամքի տներն են, մանկատներն են, քրեակատարողական հիմնարկներն են, բանակն է եւ այլն, տեղում միջոցառումներ իրականացնելու համար, որպեսզի նվազեցվի այն ռիսկը, որին կենթարկվեն այդ փակ տիպի հաստատություն, հայի դեպ հոգեբուժարաններն են, այդ հաստատություններում ապրող մեր քաղաքացիների, ապրող կամ աշխատող քաղաքացիների վարակվելու վտանգը, սակայն 100%-ով բացառել դա, իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ հնարավոր չէ, քանի որ մարդիկ միևնույն է պետք է գնան տուն գան, չնայած այնտեղ կարանտինային ռեժիմներ է սահմանվում, որ ինչ-որ ժամանակ պետք է մնան, հետո նոր հետ գան։ Ամեն դեպքում դժբախտաբար ունենք երկու նման օջախ, մեկը տուն ինտերնատն է, մյուսը մանկատունը։ Մանկատամասով կարող եմ ասել, որ ընդհանուր տենդենսների շրջանակներում մենք գիտենք, որ երեխաների հանդեպ այս հիվանդությունը ավելի քիչ վտանգավոր է երեխաների համար, եւ մենք այդ ամեն ինչը նաեւ տեսնում ենք մեր սեփական փորձով, կարող եմ ասել, որ հատուկ բժշկական պոստը տեղադրվել մանկատանը մշտական բժշկի ներկայությամբ, որպեսզի տեղի ունենա մշտական հսկողություն եւ կարիքի դեպքում նոր հոսպիտալիզացիա, քանի որ թեթև դեպքերը եւ ձևերը այնուամենայնիվ իմաստ չունի եւ մենք էլ ենք ուղարկում հիմա նրանց տուն։ Ծերանոցի տուն ինտերնատի մասով սկզբի մի քանի օրերը նույն մեխանիզմով էինք աշխատում, մինչեւ վերջնական շրջանակի հայտնաբերումը, երբ որ պարզեցինք բոլոր վարակված անձանց, սակայն հետագայում արդեն այն քաղաքացիները, որոնք որ կարիք ունեին հիվանդանոցային բուժողության, տեղափոխվեցին հիվանդանոցային հաստատություններ, ոմանք տեղափոխվեցին, որոնք որ թեթև էին տանում, բարեբախտաբար մենք նաև ունենում ենք տարեց քաղաքացիներ, որոնք որ թեթև են տանում, տեղափոխվեցին հյուրանոցային հաստատություններ, եւ հիմա երկու տեղում էլ ունենք, ու նաեւ ունենանք շուտով արդեն դուրս գրումներ դեպի իրենց մշտական բնակության վայր, եւ ընդհանրապես փակ հաստատությունները նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպության խորհրդով ամենախոցելի տեղն են, հենց իրենց թե առողջական վիճակի պատճառով և թե քիչ արժունակության և այլ տեղ չունենալու պատճառով։ Շնորհակալություն, եթե կարող եմ հավելել արձագանքից հետո կանեմ։ Քանի որ դուք եք մոտեցել խոսափողին, մի հարց էլ ուղղակի, որ երեք բարձրացրել են հեռավոր համայնքների բուժաշխատողները, դուք գիտեք, տեղյակ եք, որ մեկ բժիշկը սպասարկում է 4-5 գյուղ, և եթե մեկուսացվածների թիվը շատ է, ինքը հնարավորություն չի ունենում 30 կիլոմետր մի ուղղությամբ գնա, 20 կիլոմետր մի ուղղությամբ, և իրենք առաջարկել են, որ գոնե յուրաքանչյուր փոքր համայնքում բուժքույրը ունենա պուլսօքսիմետր սարքը, որը կարող է օգնել հիվանդներին ժամանակին հիվանդանոց տեղափոխելու հարցում։ Գրավոր առաջարկել եմ, ուղղակի կուզենայի նաև բանավոր լսել պատասխանը։ Ես ձեր գրավոր առաջարկը ստացել եմ, բայց դուք հիմա մի քիչ ավելի պարզաբանեցիք այն, որտեղ դուք առաջարկել եք պուլսօքսիմետրը տալ համայնքին, որը իմ համար մի քիչ տարօրինակ էր, բուժքրոջ պարագան ուրիշ է, իհարկե մենք շուտով մոտ 2000 պուլսօքսիմետր ենք գնելու մեր միջազգային գործընկերներից մեկի հետ, արդեն գնել ենք մի քանի 100 ու արդեն բաժանել ենք բոլոր գյուղական ամբուլատորիաներին, որտեղ որ կան բժիշկներ։ Ինչ վերաբերում է բժիշկների սպասարկման զոնաներին և աշխարհագրությանը, ապա ուզում եմ հիշեցնել, որ մենք տնային պայմաններում այնուամենայնիվ խնամք կազմակերպում ենք միայն քաղաքացիների համար, որոնք որ կամ ընդհանրապես չունեն որևէ սիմպտոմ և հետևաբար բուժօգնության կարիք, կամ ունեն շատ թեթև սիմպտոմներ, և դրանց բարդացման դեպքում իրենք կհոսպիտալացվեն և հիվանդանոցային պայմաններում կբուժվեն, այնպես ինչպես ցանկացած սուր շնչառական վարակ մինչև կորոնավիրուսի համավարակի իհայտ գալը։ շնորհակալություն։ Հաջորդ հարցը Կարեն Համբարձումյան։ Շնորհակալություն։
Հարցս ուղում եմ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին։ Իմ այսօրվա հարցը մասնագիտական է, որը առնչվում է էներգետիկ ոլորտի։ Երբ է պարոն Պապիկյան նախատեսում շահագործման հանձնել Հայաստան-Իրան էլեկտրահաղորդման երրորդ օդային գիծը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Շնորհակալ եմ, պարոն Համբարձումյան, շատ կարևոր հարցի համար։ Գիտեք, կորոնավիրուսով պայմանավորված շուրջ 3 ամիս Իրանի մեր գործընկերները չէին կարողանում գալ Հայաստան, կապված իրենց սահմանափակումներով, կապված նաև Հայաստանի Հանրապետության կողմից տարվող սահմանափակումներով, բայց արդեն ընկերության պրոյեկտ մենեջերը Հայաստանում է, երկու շաբթի օրը ևս 5 հոգի ինժիներներ կլինեն Հայաստանում, և երկու շաբաթվա ընթացքում նախատեսում է, որ ամբողջ թիմը շուրջ 60 հոգի կլինի տեղում և կշարունակեն շինարարական աշխատանքները։ Նաև նշեմ, որ կառավարության կողմից արդեն ունենք ընդունված որոշում, որով նաև կառավարությունը իր կողմից ստանձնել է պարտավորություն, այսպես ասած, չեղարկել է նրանց վիզայի վճարումները և գործընկերները հանգիստ կարող են գալ Հայաստանի Հանրապետություն։ Նախատեսվում է ծրագրով մինչև 2020 թվականի ավարտը, իհարկե այս մի քանի ամսվա կանգը որոշակի խնդիրներ կառաջացնի ժամկետների համար, բայց ամեն ինչ կանենք և լիահույս ենք, որ նախանշված ժամկետում կարողանանք աշխատանքները ավարտել։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, նաև ենթակայանը, նորավան ենթակայանն է ներառվում էլեկտրահաղորդման գծի մեջ, իսկ ենթակայանի մասով ինչ կարող եք ասել։ Շնորհակալություն։ Արդեն նշեցի, պարոն Համբարձումյան, որ աշխատանքները կմեկնարկեն, երբ ամբողջ թիմը տեղում կլինի։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը անում եք Տիկին Բաղդասարյան, Նազելի Բաղդասարյան, ձեռքով արեցիք ինձ։ Հարցս ուղում եմ արտահայտության նախարար պարոն Ռուստամ Բաղդասարյանին։ Պարոն Բաղդասարյան, նախորդին ներկայացվեց փաստաբանական խմբի մասին օրենքը, որը դրվել է հանրային քննարկման, և կուզենայի, որ հանրությանը, որ մեզ հետևում է, ևս մեկ անգամ ներկայացնեիք այս օրենքի էությունը, որը ըստ ամենայնի քննելու է նախորդ 3 տասնամյակներում մարդու իրավունքների զանգվածային խախտումները, և իր գործիքակազմով արտացոլում է անցումային արդարադատության մոտեցումները։ Արդարադատության նախարար Ռուստամ Բաղդասարյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, հարցի համար։ Փաստահավաք խմբի ստեղծումը ինքնին անցումային արդարադատության, այսինքն դատաիրավական ռազմավարությամբ նախատեսված մեր ուղղություններից մեկի հերթական իրագործումն է։ Օրենքի նախագիծը նոր է դրվել հանրային քննարկման, կարծում եմ դեռ բավական երկար ժամանակ ներառական քննարկումներ կունենանք։ Հիմնական էությունը նա է, որ առանձին մարմին է ձևավորվելու, որը ունենալու է առանձին ֆինանսավորում պետական բյուջեի մասին օրենքով, և որի ֆունկցիոնալ լինելու մի քանի ուղղություններով փաստահավաք առաքելության իրականացումը։ Դրանք Հայաստանի Հանրապետությունում 91 թվականից սկսած տեղի ունեցած ընտրությունների կեղծումների, հանրաքվեների կեղծումների և այլ իրադարձությունների մասին փաստերի հավաքագրումն է, դրա հիման վրա եզրահանգումների իրականացումը և որոշակի հետագա քայլերի ձեռնարկումը, օրինակ ինչպես հետագա ռեֆորմները իրականացնել կամ ինչ վերահսկողական գործիքներ ներդնել ապագա որևէ նման բացասական երևույթների բացառումը ապահովելու համար։ Հաջորդ ուղությունը սեփականությունից ապօրինի զրկման դեպքերի մասով փաստահավաք առաքելությունը անելն է, և դրա հիման վրա որոշել տուժողների իրավահաջորդների շրջանակը և պետության կողմից այդ մասով գործողությունները, որը կարող է լինել թե ֆինանսական փոխհատուցումների տեսքով, որը կարող է լինել
թե պետության կողմից ներեգություն խնդրելու եղանակով եւ այլ եղանակներով իհարկե նաեւ օրենքի նախագծով թվարկված են այն բոլոր մյուս ոլորտները, որտեղ փաստահավաք առաքելություն է լինելու, զինված ուժերում մահվան դեպքերի կապակցությամբ որոշակի փաստահավաք առաքելություն եւ այլն։ Հիմնականը սրանք են։ Արձագանք Պարոն Վատասյան, ըստ երևույթի սա եւս մեկ անգամ ապացուցում է մեր որդեգրած սկզբունքները եւ դատաիրավական բարեփոխումների ռազմավարության մեջ այս կարեւոր օրենքի առկայությունը խիստ անհրաժեշտ է։ Մեկ հարց, որը կարծում եմ այս պահին հուզում է հանրությանը, խմբի անդամները ինչպես եւ ինչ եղանակով են ընտրվելու, որովհետեւ սրանից կախված է, թե փաստավակ խմբի աշխատանքներին ինչպիսի վստահություն կհայտնվի հանրության կողմից։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասյան, հիմնական սկզբունքը, որը դրված է նախագծում, որ խմբի անդամները չպետք է կախվածություն ունենան որևէ իշխանության ճյուղից, առավելապես խոսքը գնում է գործադիր իշխանությունից կախվածության մասին, հետևաբար այնպիսի մեխանիզմ է ներդրված, որը առավելապես պետք է ապահովի փաստահավաք խմբի գործունեության անկախությունն ու անաչառությունը, այստեղ եւս լավագույն միջազգային փորձն է ուսումնասիրված, ինչպես բացառել որևէ կախվածություն իշխանության որևէ ճյուղից, որտեղ հասկանում եք, որ սա նաեւ որոշակի գնահատական է պահանջում անցյալում կատարված իրադարձությունների կապակցությամբ, հետեւաբար ամեն գնով, եթե մենք ուզում ենք հասնել նպատակին, այսինքն հաշտեցման նպատակին, հասարակությունը նախկին բացասական արատավոր երևույթներից ապագայում զերծ պահելու գաղափարին, պետք է անպայման ապահովվի, որպեսզի քաղաքական գործող իշխանությունից կամ որևէ քաղաքական հոսանքից անկախ փաստահավաք խումբ ձևավորվի եւ հենց այդ սկզբունքն է ներդրված նախագծում։ Շնորհակալություն։ Լիլիթ Ստեփանյան։ Արգելի կառավարություն, վերջերս ազգային ժողովը ընդունեց նախադպրոցական հաստատությունների մասին օրենքը, որը մասնագիտական լայն շրջանակների կողմից որակվեց որպես հեղափոխական, հաշվի առնելով այն իրավակարգավորումները, որոնք զտեղված էին օրենքում։ Գաղտնիք չէ, որ նախորդ իշխանությունների պաշտոնավարման տարիներին կեղտաճյուղներով օտարվել կամ 99 տարով վարձակալության են տրվել համայնքապատկան շատ շենք շինություններ, այդ թվում նաև մանկապարտեզներ։ Կառավարության ծրագրում կրթությանը վերաբերող հատվածում կա կետ, որտեղ նշվում է, որ կառավարությունը մինչև 2023 թվականը անելու է ամեն բան, որպեսզի 5-ից 6 տարեկան երեխաների ներառումը այս ոլորտ հասցնենք մինչև 70%-ի։ Խնդրում եմ պարոն Հարությունյանն ասել, ինչ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ եւ արդյոք օրենքի կիրառումը եւ կառավարության ծրագրի մեջ զտեղված այս կետը հնարավոր կլինի իրականացնել։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, օրենքը իրոք լավն է եւ դա նաեւ ազգային ժողովի հետ համագործակցության արդյունք է, ինչը թե ազգային ժողովի մեր գործընկերներն են նշել, թե մենք ենք նշում։ Հիմա ընթացքում են կարգավորումների մշակումը, որոնք բխում են այդ օրենքից։ Ընդամենը մեկ ամիս առաջ են ընդունվել, հիմա այդ փոփոխությունները ընթացքի մեջ են։ Ինչ վերաբերում է մանկապարտեզներին եւ նախադպրոցական ուսումնական հաստատություններին, ապա այս տարի ես կարծում եմ, որ ծավալներով ունենք աննախադեպ թիվ եւ Երևան քաղաքում եւ մարզերում եւ մեր ծրագրերով իրականացվող գործընթացներում, եթե ցույց տաք մի րոպե, ես հիմա կթվեմ, երեք եմ հրապարակել 21 նախակրթարանները, որոնք մենք ունենալու ենք արդեն այս տարվա սեպտեմբերին, լրիվ նոր նախակրթարաններ են. Սյունիքի մարզ, Քարաշեն, Վաղատուր, Սպանդարյան համայնքներ, Արագածոտնի մարզ, Գեղադիր, Գեղարոտ համայնքներ, Գեղարքունիքի մարզ, Վարդենիս, Երանոս, Լուսակունք, Գավառ, Վերինգետաշեն համայնքներ, Արմավիրի մարզ, Նորամասյա, Այգևան, Բագարան, Խանջյան, Դաշտ, Արաքս համայնքներ, Արարատի մարզ, Արարատ, Գետազատ, Նորկյանք, Նարեկ, Դվին համայնքներ,
սրանք միայն մեր ծրագրերով են 21 նախակրթարաններ, ես գիտեմ, որ սուբվենցիոն ծրագրերով մոտ 30 մանկապարտեզի վերանորոգման, վերակառուցման ծրագիր նոր է հաստատվել, այսինքն այս տեմպերով ես կարծում եմ, որ մենք 70%-ը պետք է գերազանցենք եւ այդ ուղությամբ ենք աշխատում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, շատ ուրախանայի, եթե մարզերի թվում նշվեր նաև Կոտայքինը, չնայած նշեմ, որ անցած տարի Կոտայքում նույնպես ունեցել ենք նախակրթարաններ, ասեմ, որ այս պահին մանկապարտեզ կամ նախակրթարան ընդունվելու համար իրենց հերթին սպասում են 100 000-ից ավելի շահառուներ, և երկրորդ հարցս, դարձյալ նույն ոլորտից, այս անգամ հանրակրթության մասին օրենքում մենք փոփոխություններ անելուց հետո նշեցինք մի կետ, որով նախարարությունը պարտավորվում էր գտնել հանրակրթությունից դուրս մնացած երեխաներին և վերջապես նրանց հնարավորություն տալ, որպեսզի նրանք իրացնեին իրենց կրթության հարցը, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում և ունենք արդյոք նորություններ։ Կոտայքի մարզի հետ կապված զուտ մեխանիզմը ասեմ ես նախադպրոցականների, մենք հարցում ենք անում համայնքներին և համայնքների ստացված տվյալներով մենք համադրում ենք, թե որտեղ կա, որտեղ չկա, որտեղ ամենամեծ անհրաժեշտությունը և արդյոք համաֆինանսավորման, փոքր համաֆինանսավորման համայնքը կարողանա մասնակցել, մենք այդ ժամանակ ուրեմն որոշում ենք կայացնում և ընտրությունը այսպես եղել, ճիշտ եք ասում, անցած տարի ունեցել ենք Կոտայքի մարզում և եթե չեմ սխալվում, պարոն Պապիկյանը կասի Կոտայքի մարզով այս տարի սուբվենցիոն ծրագրերով ունենք մանկապարտեզներ, 4 թե 5 մանկապարտեզ ունենք, կարծեմ 3 պարոն մարզպետը հրապարակել էր։ Ինչ վերաբերում է կրթությունից դուրս մնացած աշակերտների հարցին, կառավարության որոշման նախագիծը շրջանառվում է և մինչև սեպտեմբեր մենք կունենանք, այսինքն 1 ամսվա ընթացքում մենք կունենանք արդեն կառավարությունը կընդունի որոշումը, բավականին լավ մեխանիզմ ենք մշակել, բայց ժամանակը ցավոք սրտի ավարտվեց։ Արմեն Եղիազարյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարգելի վարչապետ, իմ հարցը վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին, սակայն մինչև հարցը հնչեցնելը ես կուզեմ անդրադառնամ, պարոն վարչապետ, ձեր պատասխանին իմ գործընկերոջ պարոն Գորգիսյանի ուղղած հարցին, երբ դուք նշեցիք, որ կարող է սկսել են ատկատներ տալ ընդդիմությանը։ Ուզում եմ հիշեցնել, որ դուք նույնպես երկար տարիներ եղել եք ընդդիմություն և լսելով այդ խոսքերը ակամայից հիշեցի, որ քիչ առաջ նույն այս ամբիոնից դուք ասեցիք, որ յուրաքանչյուր մարդ մտածում է դիմացինի մասին իր փչացածության աստիճանով։ Սա ուղղակի հիմա հարցը։ Պարոն վարչապետ, հարցս կրկնվում է և անցած հարցու պատասխանների ժամանակ դուք գյուղատնտեսության ոլորտի սուբսիդավորման դադարեցումը մի անգամ արդարացրեցիք թալանի պատճառով, մյուս անգամ մեկնաբանեցիք, որ կան 0%-ադրույքով գյուղատնտեսական վարկեր, որոնցից կարող են օգտվել գյուղացիները, սակայն ձեր այդ ասած 0%-ադրույքով գյուղատնտեսական վարկերի տրամադրումը բանկերի կողմից շատ բարդ է և հիմնականում մարդիկ չեն կարողանում ստանալ, քանի որ բանկերը իրենց չափանիշներով են գնահատում և շատ դեպքերում գյուղացիները ծանրաբեռնված են արդեն վարկերով և չեն կարողանում ստանալ։ Եվ ձեր վերջին շրջայցի ժամանակ դուք ևս ականատես եղաք, որ մարդիկ իրոք չեն կարողանում օգտվել այդ վարկերից, տարբեր պատճառներով, վարկերի ծանրաբեռնվածության և այլ։ Եվ այստեղ ստացվում է անարդար մրցակցային դաշտ և այն գյուղատնտեսները, որոնք ունեն ֆինանսական կայունություն և չունեն վարկային ծանրաբեռնվածություններ, ավելի հեշտ կարողանում են օգտվել այդ 0%-ով վարկերից, իսկ այն մարդիկ, որոնք ունեն վարկեր, աշխատում են և ծանրաբեռնված են վարկային ռեսուրսներով, չեն կարողանում օգտվել այս 0%-ադրույքով վարկերից։ Այստեղից եզրակացնում եմ, որ այս գործիքակազմը չի աշխատում և պետք է կառավարությունը նոր մոտեցում տա տվյալ մարդկանց ավելի ուղղակիորեն աջակցություն ցուցաբերելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի։ Պարոն Եղիազարյան, ես ուզում եմ ձեզ ասել, որ ես
շատ դեպքեր կան, շատ դեպքեր, ձեզ հայտնի դեպքեր, եւ այդ դեպքերի մի մասի մասին ես Սամբյոնից խոսացի, ես այդ մարդկանց մասին մտածում եմ իրենց փչացածության աստիճանի համապատասխան։ Եվ դուք իմ ասածը սխալ են կարեցիք, ես խոսում էի, ոչ թե ասում էի յուրաքանչյուր, այլ ասում էի, ես հորդորում եմ, ես տվյալ դեպքում իրավիճակի վերաբերվում եմ ընդեղ այդպես, երբ որ կարող են որևէ մեկը այստեղից ակնարկ անել, որ օրինակ ես կոռուպցիայի հետ որևէ առնչություն կարող եմ ունենալ։ Ես այո, ամենակոշտ ձևով եմ հակազդում, եւ ես այդպես մտածողների վերաբերյալ կարող եմ մտածել իրենց իսկ փչացածության աստիճանին համապատասխան։ Ինչու՞, ոչ թե նրա համար, որ ես հրեշտակ եմ, այլ որովհետև ես այս ամբիոնին եւ այս կարգավիճակում հայտնվելու պատմություն ունեմ, եւ որևէ մեկին թույլ չեմ տա կասկածի տակ դնել այդ պատմությունը, լինի ընդդիմություն, իշխանություն, նախկին թե ներկա։ Եկեք սա արձանագրենք։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, ձեր երկրորդ հարցին ի պատասխան այլ պատգամավորի փոխվարչապետը արդեն պատասխանել է։ Արձագանք, շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ասեմ ինչու իմ մոտ նման ընկալում եղավ, քանի որ դուք պատասխանեցիք իմ գործընկերոջ հարցին, եւ ես նայում եմ ձեր պաշտոնական Facebook-յան էջում 37 րոպե առաջ տեղադրվել է արդեն պարոն Գորգիսյանի հարց ու պատասխանը ձեր հետ, և նշվում է, որ արդյոք կարող է ընդդիմությունն է ատկատները ստանում, այսինքն դուք ուղղակիորեն տարածում եք իմ գործընկերոջ մեր կուսակցության պատգամավորի խոսքը, մեկնաբանելով, որ միգուցե ընդդիմությունը ստանում է ատկատներ։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ չի կարելի ուղղակիորեն մարդկանց մատնանշել։ Եթե կան դեպքեր, խնդրում եմ բարձրաձայնել, եթե չկան, ապա մեզ օրինակ մի բերեք տվյալ պարագայում։ Շնորհակալություն։ Կներեք, եթե ձեր խմբակցությունը մեզ հարցնա, կարող է դուք ատկատ եք վերցնում, կարող է դուք կոռումպացված եք, մենք էլ ասում ենք, կարող է դուք եք կոռումպացված։ Այսինքն այդ ոչ է, ձեզ կարելի է հարց տալ, մեզ չի կարելի հարց տալ։ Եթե ունեք դեպքեր կոռուպցիայի դեպքերի վերաբերյալ, ձեր պատգամավոր հասնում ասում է, ձեր բարեկամի ընտանիքի անդամը կեղծիքի մեջ ներգրաված, այս ասում եմ, կարող է պարզվի ձեր ընտանիքի անդամնա կեղծիքի մեջ ներգրաված, կարող է պարզվի մի հատ է հետախուզվում է, այսինքն ձեզ կարելի է ինչ ասել և մտածում եք հակադարձում չեք ստանալու։ Դուք ասում եք, երբ որ դուք էլ եք ընդդիմություն եղել, ես երբ որ ընդդիմություն եմ եղել, իշխանությունն է ատկատ վերցրել։ Հիմա հարցս հռետորական հետևյալն է, կարող է որ հիմա իշխանությունը ատկատ չի վերցնում, ընդդիմությունն է սկսել ատկատ վերցնել։ Հարցս հռետորական է, եթե պատասխան ունեք, պատասխանեք, բայց ոնց է դուք դնում եք, ասում եք, ճիշտ է որ մաքսան, դուք չէ կոնկրետ, ճիշտ է որ մաքսանենգություն եք անում, դե պատասխանեք, դե հերքեք, այդ դուք գնացեք հերքեք, դե հերքեք, կարող ատկատ եք վերցնում, կարող ընդհանրապես այդ ծխախոտների մաքսանենգությունից փայ ունեք, բոլոր նրանք, ովքեր որ բարձրաձայնում են, դե գնացեք հերքեք։ Ձեզ թվում է, թե մեզ կարակ դնեք անդհատ ինչ-որ վիճակի մեջ, որ մենք ինչ-որ բանին հերքենք, դուք տենց ապահովագրված եք, մսրայինց հետո դուք եք հերքելու ամեն ինչ, դե գնացեք հերքեք, տենամ ոնց եք երկում։ Շնորհակալություն։ Սարգիս Ալեքսանյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարց ուղում եմ պարոն Թորոսյանին, առողջապահության նախարարին։ Նախկին իշխող ռեժիմի օրոք Հայաստանում գործող հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի տարածքային ստորաբաժանների մեծ մասը փակվեցին առանց լուրջ հիմնավորումների և թողնվեց միայն մարզկենտրոններում։ Մոտ մեկ տարի առաջ այս խնդրով ես պաշտոնական գրություն եմ ուղղել ձեզ աշխատակիցների խնդրանքով, բայց դուք, պարոն Թորոսյան, պատասխանեցիք, որ դա ծախսատար է և անարդյունավետ։ Ես այդ ժամանակ պատասխան գրությամբ չդիմեցի, համարելով, որ որոշ առումներով դա հիմնավոր է, սակայն համավարակի այս դժվարին շրջանում գտնում եմ, որ անհրաժեշտ է կրկին վերաբացել նախկին անվանումով այդ սանիպիտկայանները։ Պարոն նախարար, ինչ մտքի եք այս գաղափարին, արդյոք ձեր գնահատականները փոփոխման ենթակա են։ Խնդրում եմ։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կպատասխանի։
Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Այո, 3 տարի առաջ մոտավորապես հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի որոշ ստորաբաժանումներ օպտիմալացվել են և տեղի ունեցել մարզային կոնսոլիդացիա, հիմնականում մարզ կենտրոնների տարածքներում որոշ բացառություններով, կան նաև որոշ փոքր շրջանակշինություններ և անձնակազմ նաև մարզ կենտրոններից դուրս, և նաև տեղի ունեցել այդ նույն հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի որոշ մասնաճյուղերի էական արդիականացում կրկին հիմնականում մարզ կենտրոններում, Կապանում, Գավառում, Վանաձորում, Իջևանում, Գյումրիում և Երևանի մեր ավան ռեֆերենս լաբորատորիա մասնաճյուղում, որոնց կարողությունները ես չեմ վարանի ասել, որ համաչափ են շատ զարգացած երկրների կարողությունների հետ, և նաև դրանց շնորհիվ են, որ մենք այսօր օրինակ կարողանում ենք կատարել նման հանակի բարդ լաբորատոր հետազոտություններ այս պահին առնվազն 4 կետում՝ Վանաձորում, Գյումրիում, Երևանում և Կապանում։ Մյուս կենտրոնների մասով, մյուս մարզային կենտրոնների մասով, մենք ունենք խնդիր արդիականացման և մենք արդեն սկսել ենք այդ գործընթացը մեր գործընկերներից մեկի հետ, եթե չեմ սխալում, Եվրասիական կառնացման ֆոնդի հետ ծրագիր ենք հիմա մշակում, որը վերջնական հաստատման փուլում է, որ նրանցից մեկը կամ երկուսը արդեն կվերանորոգվեն և կհագեցվեն, և այդ գործընթացը շարունակական է լինելու։ Այսինքն, հաշվի առնելով երկրի աշխարհագրական կառուցվածքը, կենտրոնների դիրքը, ես կարծում եմ, որ ունեցած մարզային կենտրոնները ամբողջությամբ բավարար են հակահամաճարակային միջոցառումները թե խաղաղ ճակերտներով պայմաններում և թե համավարակի պայմաններում ապահովելու համար։ Նաև արդեն կնքել ենք գնման պայմանագրեր նրանց այլ միջոցներով հագեցնելու, տրանսպորտային և նաև լաբորատոր, այսինքն համակարգի հզորացումը սկսվել էր և շարունակվում է հիմա ավելի լայն թափով, սակայն ես չեմ կարծում, որ մենք կարիք ունենք նոր շենքեր և նոր տեղերում ներկա լինելու, որտեղ օրինակ պարզ տրամաբանությամբ այդ ամեն ինչը հասանելի այսքան օրինակ 10-20 րոպեվա կամ նույնիսկ կես ժամվա ճանապարհով, հետևաբար կարծում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք այսօր գոյություն ունեցող ենթակառուցվածքի զարգացման վրա և նոր շենք շինություններ բացելու անհրաժեշտություն չկա։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, պարոն Թորոսյան, որքան հասկանում եմ, այսինքն նույն վիճակով պահպանվում է, բայց արդյոք հնարավոր չի այն նախկին աշխատակիցները, որոնք արդեն ունեն այդ համաճարակի դեմ պայքարի փորձը, այդ մարդկանց ևս ներգրավելու։ Ես անկեղծ ասած այդ նույն վիճակով պահպանվում է բարակապակցությունը լավ չհասկացա, նույն վիճակում ոչ իման չի պահպանվում Հայաստանում, ամեն ինչ լավանում է, այդ եկեք ֆիքսենք։ Երկրորդը, աշխատակիցների մասով կարող եմ ասել, որ նախկին կրճատումների ժամանակ հիմնականում պրոֆեսիոնալ անձնակազմ չի կրճատվել, խոսքը համաճարակաբանների, բժիշկ լաբորանտների, բակտերիոլոգների մասին է, և ավելի շատ կրճատվել են տեխնիկական և սպասարկող անձնակազմ, սակայն եթե կլինեն այդպիսիք, որոնք կուզենան վերադառնալ պրոֆեսիոնալ անձնակազմի մասին է խոսքը, նորից ճակերտներով կրկին մարտի դաշտ, մենք պատրաստ ենք նրանց դիմումները քննարկել։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, ցանկանում եմ անդրադառնալ վերջին զորավարժություններին Ադրբեջանի կողմից իրականացված և ռազմատենչ ռետորաբանությանը։ Մինչ այս զորավարժությանը համարժեք պատասխան տրվեց պաշտպանության նախարարի կողմից, որ նոր պատերազմում նոր տարածքների խնդիրներ կարող են առաջանալ, բայց կարծես Ադրբեջանը չի շարունակում դադարեցնել այս ռետորաբանությունը, և այս վերջում նորից սկսել է հիշել Զանգեզուրի մասին և այլ տարածքների մասին։ Վերջին մեր փակ հանդիպմանը արտգործ նախարարի հետ մանրամասն խոսեցինք որոշ հարցերի շուրջ, բայց հնարավոր է, որ մենք վաստողում ունենք այս իմաստով, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանալով Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, տպավորություն կա, ոնց որ Ադրբեջանի անվտանգության երաշխավորն էլ է հանդիսանում։ Այսինքն ապրիլյան պատերազմը և դրանից առաջ և դրանից հետո այս դիվերսիոն գործողությունները համարժեք պատասխան չեն ստանում, այսինքն մենք միգուցե ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում ամրագրենք նաև հետևյալ դրույթը, որ
նմանատիպ հաջորդ դիվերսիայի կամ նման հավակնությունների դեպքում մենք այլևս չենք երաշխավորում ադրբեջանի անվտանգությունը։ Այսինքն ամրագրվի փաստաթուղթ, որ նման դեպքում մենք այո Կիրովաբադի հետ կապված, մեր պատմական հատվածի հետ կապված կոնկրետ անելիքներ ունենք եւ դա ամրագրում ենք պայմանագրում։ Այլապես ստացվում է, որ հայկական կողմը անընդհատ պաշտպանողական հրետարաբանությամբ է գործում եւ միջազգային հանրության մոտ կարծիք կա, թե մենք մեղավորության կանխավարկածով ենք առաջ գնում։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Արզուրը մնացականին կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բագրատյան, իրապես շնորհակալություն ձեր հարցի համար։ Նայեք, կարծես թե մենք առավել քան պարզ արտահայտվել ենք, որ սպառնալիքը ուժի կիրառումը և սպառնալիքը չի հանդուրժվելու։ Հիմա ես հասկանում եմ այդ, գիտեք, այդ ձեր վրդովմունքը և ցանկությունը, որպեսզի մենք նույն կերպ արձագանքենք այդ ոճով, այդ ձևով, բայց կարծես պաշտպանության նախարարը շատ պարզ է եղել մեր դիրքորոշման առումով։ Ես պարզ եմ եղել իմ սահմանների մեջ։ Այն, որ մենք մշտապես աշխատում ենք թե ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում և համանախագահների հետ անմիջապես, թե ավելի լայն իմաստով երեք մեր մոտ ՀԱՊԿ-ի նախարարների վիդեո հանդիպումներ, ես օրինակ բերեցի, և բոլոր մնացած մակարդակներով վստահեցնում եմ ձեզ, որ առավել քան հետևողական է Հայաստանի քաղաքականությունը այն մասով, ինչ վերաբերվում է սպառնալիքի ժխտմանը, մերժմանը և ուժի կիրառման մերժմանը, այն կոնտեքստում, որ մենք առավել քան պատրաստ ենք դրան արձագանքել, իմ լեզվով ասած, այո։ Հիմա մենք չենք համարում նման նույն հռետորաբանությամբ, նույն էմոցիոնալ ոգով ներգրավել նման լեզվաբանական հակամարտության մեջ, հա, մենք արժեք չենք տեսնում։ Մենք ունենք մեր հետևողական քաղաքականությունը իրականացող բոլոր հարցերով, ինչ վերաբերվում է խաղաղ կարգավորման մեր մոտեցումներին, որը նորից մենք առիթ ունեցել ենք, դուք շատ լավ պատկերացնեք, ես ձեզ նաև արտահայտեցի, թե որտեղ է դա, ինչ ձևերով ենք, ինչ համապարփակ ձևով է դա արտահայտված, այն հարցերին, որոնք վերաբերվում են Արցախի մասնակցությանը խաղաղ կարգավորման գործընթացում, և այն հարցերին, որոնք վերաբերվում են համապատասխան միջավայրի ստեղծմանը խաղաղ գործընթացի համար։ Սա ասված է, սա արտահայտված է, սա դիրքորոշում է, հետևողականորեն տարվում է առաջ։ Եվ բոլոր մնացած մակարդակներով, լինի դա բուն բանակցային գործընթացը, թե մեր ներգրավումները բազմակողմ, թե երկողմ մակարդակներով մեր գործընկերների հետ, հետևողականորեն տարվում են։ Կոպիտ ասած, մենք շատ հստակ գիտենք ինչ ենք ասում, շատ հստակ ասում ենք ինչ ենք ասում, և կարիք չունենք դրան լրացուցիչ ինչ-որ անտեղի էմոցիոնալ գույներ տալու։ Սա հետևողական աշխատանքը, որը հիմնված է մեր հստակ, մեր վստահության և սառնասրտության վրա։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Մնացականյան, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, հնարավոր է ստեղծել փաստաթուղթ, որով մենք հիմնավորում ենք, որ Ադրբեջանի նախահարցակ լինելու դեպքում հայկական ուժերը լեգալ իրավունք են վերապահում իրենց ազատագրելու պատմական Հայաստան ևս մի հատված, պաստավորապես Գանձակի ներկայիս Կիրովաբադի տարածքը։ Կարող ենք ստեղծել նման փաստաթուղթ, որը կլինի այն հստակ ազդակը, որ մենք ի վերջո ինչքան կարող ենք միայն պաշտպանվել և տարածքները հետ պահել, ինչքան կարելի է դա շարունակել, և ասենք նաև ադրբեջանական կողմից ի՞նչ է գործում, ասենք ես նախարարցակ կլինեմ, հայկական կողմը ամենաշատը հետ կբերի, կկանգնի սահմանին, օգտվելով միջազգային մեր հանձնառությանը, մեր խաղաղասիրական ձգտումներին, նաև երաշխավոր երկրների ընդհանուր ջանքերին օգտվում է այդ առիթից։ Միգուցե մենք փաստաթուղթ պետք է ստեղծենք, որը կլինի հստակ նախագիծը, որից հետո այլևս մենք այդ լեգալ իրավունքը ձեռք կբերենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, նորից խնդրեմ ուղղակի չսպասել, որ ես սկսեմ անել ռազմատենչ հայտարարություններ,
բայց վստահ եմ, որ մենք կարող ենք շարունակել մեր երկխոսությունը այս առումով եւ ավելի, այսպես ասած, մանրամասն քննարկել այն, ինչ որ դուք ասում եք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այս դրական նոտայի վրա մենք ավարտենք այսօրվա հարցը-պատասխանը։ Հարգելի պատգամավորներ, մենք մեր աշխատանքները կշարունակենք երկուշաբթի առավոտյան 10:00-ից։